Պատվաժան դատարան, դատարության արդեր մասնակիցներ, տեղեկացնեմ ձեզ, որ Մեղադրանքի կողմի վերակնդիչ բողոքները բավարարվել է, և դուժող կողմի, և դատախարության, և ըստ էության Մարլենսարքսյանի խաղաղ միջոցը փոխվել են վերակնդիչ Արցյանի կողմից, իհարկե որոշումը դեռ չենք ստացել, անկեղծորեն ես չեմ էլ պատկերացնում, թե ինչ մեկնաբանություններ և ինչ պատճառաբանություններ կարող են լինել այդ որոշումը փոխելու համար, բայց անկեղծորեն ուզում եմ դիմել ձեզ և ակնկալել նաև ձեր արձագանքը, արդյոք իրականում դուք ներքուստ համոզմունք ունեք, թե ներքուստ և կանխատեսական, որ Մարլեն Սարգսյանը տնային կալանքի տակ գտնվելու պայմաններում որևէ կերպ ունենք դիմում հարցս ռետորական պատվաժան իմ անձնական տպավորության, սա ընդամենը, քանի որ գործ ըստ էության թիմությունը առաջ չի գնում, և այս մեղադրյալների սահմանում է, դրա ցուցիչ որևէ անձի ըստ էության բացեց սերժանտից մեղադրանք չի առաջարկվել, իմ համոզմամբ սա ընդամենը ծնողների սիրտ ողովացնելու միջոց է եղել ոչ ճիշտ։ Լավ, լավ, մենք հիմա դատարանն ասում է հակա պարոնակ Մանուչարյանի հասարակության լավ իրենք ու կարևոր։ Խնդրեմ, մենք ավարտել ենք ստեյության հարցակնությունը, միջնորդությունը մենք չէ, որ Հաղողատի շարություն էր ստարվացրել է, ասի ժամքանցին էր գնացը ջուրբերել է։ Ես 11-ի կոմ էր, ասկեցի 11-ի կոմ էր, մոտավոր։ Հաղոր 11-ի կոմ էր է, այդ որդեղը որ անցել ես, որ գնաս իծուտում է ջուրբերել, ատեղ կ Դե տան կողքերն էր էլ հիմնական կարոլը ֆրում։ Ում ես տես է, տեղով է այդ կարոլ են չան։ Դե մենք որ տանից դուս ենք եկել, լյովն են գա։ Սինը 11-ի կողմեր է, լյովն է էր է կարոլ։ Հա։ Հանը թանի գնացեք է, հանը ես ենք չուտել է։ Երկու-իրեք ռես Չէ, լևոնին մենակ տանից դուզ գալուց ենք տեսը։ Այսինք սկզում ենք տեսը։ Հա։ Լևոն ծառը չով է կարող։ Չգիտեմ լևոն ծառը։ Այդ ոնդեղից որ եք արին շտեսար։ Որ տավից։ Չուր մերը զանգեցին եք արդ պաժանքոր պայնիստ ես ինչ է նա� շլանգն էի վերցել, ցալերկը վերցնելու մար, դա արդեն էք լուսը տեսա ավտեղ իմաց կանգնած, իտենց արդեն տվազեցի տանքով, արդեն ձայներով լուս են լարդել։ Շլանգ վերցնում տեսա կերական, հա, կերանկար։ Հա, լուսից եմ տեսը, լուսը տեսա, տ Ով էր դուրսը, ով էր ներսը, ով ինչ էր անում։ Դե որ գնացի, Եվոն ու լյովը դուրս են գալիս տնից։ Այդ բայն տնից են դուրս գալի։ Հա։ Ռազիկը, որ դեղ է այդ խային։ Ռազիկը ես մտել եմ տուն, դուրս եմ եկե, արդեն Ռազիկը ճաղավանդակներ մեր ճարդում։ Ասենք դու Ասկ կեզ այդ պայան ռազիկը որ դեղից էր գալի, ներսից հա դուրս եք է, դրսում է էլ է։ Չէ, ներսից չէ, ճաշարանում այնք է էլ է։ Չաշարանում այսինքն է ուտքի մեջ։ Հա։ Դեղեքի որ կոմ ճաղերից էք հանում դուրս։ Ես Աչյանի, որ տանդի Իսկ ճաղերի որ հատվածից, որ էր ճաղից գիշ ես։
այդպես։ Երկրորդ, երրորդ էլի։ Ով կարա քեզ բացի դեղ, ով էր օգնում։ Դե այդ վաղ եղել ենք, ես, Ռադիկը, այդքանով ենք եղել։ Ով։ Ես, Ռադիկը։ Դեմից ինչ-որ գարուշին անում։ Իսկ այդ պայն, որ անում էիք կրակը, որտեղ էր հասել Սենյակի կողմից, Սենյակի ներսից։ Դե Սենյակի ներսից կռիչն էր արդեն կապնում, էլի։ Ներսից ուղ էր սա։ Ճաղերին հասել էր, թե չէ։ Չէ։ Ճաղերին չէր հասել։ Այդ պայն ելողում էր, որ հանեիք բրեքին։ Այդ վաղ դա վերջը դավային, դավուն որ պետք է գար։ Այդ վաղտ էր եղոն լուսամութներն ու կայնած։ Կրակեր ինչ էր ասել, կրակեր ծուխ էր ինչ էր։ Չէ, ծուխ էր սա, ուսեմ։ Կրակ չկար էր։ Այդ բան վերևի իմ հասնը էր կռիչն էր։ Չէ, ճավերին, որտեղից մի բան էր։ Չէ, այդ բան էր կրակ չէ։ Այսինքն հնարավոր չէ ճավերին տակացած ունեին կամ ինչ-որ բաների կրակ չկար։ Կպել են ճավերին։ Ճավերին չէ, այդպես զերով չենք բռնում։ Երբ ես ու այլ ընտեղը։ Հետրվարի 13-ին։ Հետրվարի 13-ին։ 13-ին, որ։ 23։ 23 թվականի հետրվարի 13-ին։ Այսինքն մոտավորապես տարեհի դեպքից մի 25-որ հետո։ Հա։ Դրանցից տարօրինակ հաստատել օգտեր են այդ տարեհի համար։ Ստանգ մարդիկ էին։ Տարօրինակ չգծին։ Սաղարն այն ստանգ մարդիկ էին։ Ուզում հասկանում զուտ որպես սուղակի ծառայակի ծնգել, թե… Չէ, մեր մոտ մի քիչ ուրիշ ձևեր էլի համեմատած մյուս ստորաբաժանումների։ Ինձ էլ եմ տեսել այսօր, ինձ էլ ցայքնաց են այսօր ձեր մոտ լավի ուրիշ ձևը, սաղը տախբեր է, բայց այս դեպքից հետո ես ոչ մի կա ամեն այն դեպքում չեմ այսօր ես էլի չեմ տեսել չեմ նկատել ոչ մի ուրիշ ձև։ Որ գնացիք տուն, քեզ ոնց դիմավորեցին, հավ։ Սուրնադեոլով։ Հավրես, ինձ էլ էլ ես էլ։ Բա դու չասեցիր, թանգ մարդ եմ գործել 15 հոգի, ընդհանրապես 25 օր առաջ, ես ինչ եք անում, այդ ծնողները չհանգավ, չգիտեմ։ Ծնողները են, մետեղ կարող է եւ այլն։ Իմ ընկերներն են կազմակերպես տեղը չեմ եղել։ Իշխանի ընկերները առանց պետ համաձայնեցնելու կազմակերպել չէ, թե ընկերներ դեպքից տեղյակ չէին։ Չէ, առանց ինձ հարցնելու կազմակերպել։ Դեպքից տեղյակ չէին։ Տեղյակ են։ Այսինքն դեպքից տեղյակ ունելով առանց պետ համաձայնեցնելու առանց կազմակերպել։ Դե հիմա ես կարամ իրավունքն որ ենթադրեմ, ոնց որ այդ ժամանակ եք ամեն ինչը կազմակերպել, առանց այդ ամենը հաշվի առնելու, հիմա եք առաքացել, իրականության շատ պատասխանը բաներ ասեք, առանց մտածելու այդ տղեկի հետ կատարվածը կամ այդ ծնողների հետ հիմա այսօր ինչ է կատարվում։ Այսինքն ես կարող եմ լիարժեք մտածել, որ այսօր ստեղ ինչ խոսում, ոչ որ կարա ես ու խոսա։ Այսինքն դուք տեղիք եք տվել, թույլ եք տվել, որ այսպես մտածեք։ Ձեր առանց քայլերից մինչև այսօր։ Այսինքն, որ ես տեղը չեմ եղել տենց իմ գալու համար տենց բաներ են կազմակերպել։ Դրանից է գնա։ Դեռ չէ, փորձարարությանը գնաց ու մեքենայով մագը բարձր ձենով եկար կայնալ դետը։ Մագը բարձր ձենով ո՞վ է եկել այնը։ Ես մագը բարձր ձենով դա չեմ եկել այնը։ Ես վաբշե մագը բարձր տենց չեմ անում։ Մագը բարձր ձենով։ Լավ, գործը կապած է լավ։ Գործը կապած չէ, իր առաջնում չէ։ Ինչպես
Հայաստանը Հայաստանը զանգեց հետո արդեն ինչ-որ լավ նայեք։ Բացի մը։ Ինչքան ժամանակ։ Դա էլ Արսենին ասել է, Արսենը ասել է, լավ իշան։ Արսենը պատասխանեց, դու քանի րոպե հետո սկսեցիք քայլել դեպի տուն։ Դե հետո սրողով չեմ կարող ասեմ, զանգեց, դե մոտավորը չեմ կարող ասեմ, ռոպեները դե գնան շիպից, դրանից հետո մի կես ժամ մնացել ենք նորից, ինչ նորը ինչ էլ։ Դե քանի րոպե մոտավորվես, 5 րոպե, 3 րոպե, Դե հա ամեն դեպս երկար չի տվել ժամանակ արդյունքի։ 5 րոպե պատասխան։ Դե հա ռոպեներ ա տվել։ Հանգիստ քայլելով եկար դեպի մոտ։ Նա։ Քայլելու ընթացքում տունը քո աչքի առաջ է, չէ՞։ Տունը հետևի մասը դա մեքենաները կանգնած են դեպի։ Ստանաս ընդ հետևի հատված է կարևոր ճանապարհից։ Այսինքն կարելի է ենթադրել, որ դու որ քայլում էր դեպի տուն, այդ ժամանակ գրգռավ չկար։ Հա։ Դու տեսես պատկերացում, տեսես հիշում։ Դե որ ես գայ մեքենայի մոտ արդեն նկատած կլինեի, էլի։ Մեքենաների մոտից արդեն տունը լրի վերևում է, չէ՞։ Դե լրի, հա, այդ կողքի մասերը երևում են, հա։ Ծուխ չկար։ Չէ, ծուխ չէ։ Ոչ մի արդարով բան չտեսար։ Չէ։ Հետո մոտեցա մեքենային։ Հա, հետո մոտեցա մեքենային, այդ հետևի բորդը բացեցի, ինձ մեկը ձայն տվեց, Եղոն էր, ոնց որ ասեց, հետո ոնց որ Եղոն էր, այնպես չեմ տեսել, ձայնը լսեցի, ասեց, հետո հա, ասի Վկոմնա, դու տենց էլ ձայն չի եղել, ողջում հելը շլանգ, ինչ սլանգ, Մենք էլ եմ առաջ, որ քաշում, արդեն բանը նկատել եմ էլ, դոց։ Ինչ ես նկատել։ Դոց է։ Ինչ լույսը։ Լույսը էլ է կարած։ Տես մի անգամից բրդկում նկատեցիր։ Հա։ Արակ։ Դե արակը բոստն եմ նկատել հիմա։ Որ մասում նկատեցի բոս։ Այդ բոստանի կոմ դեպի նայողը ծառերի կոմ։ Լավ։ Բայց դու դրանից հետո ասում ես, որ Գնացել ես, երբ որ բոցը նկատել ես, ինչ ես արդյունացել ես դեպի տուն։ Հա, բանը տան գնացել։ Ու այդ ժամանակում ես տեսել, որ դու սեղակի տանես։ Եղոյն ու լովին։ Եղոն, որ քեզ ձենա տվել։ Դրանից հետո ինչքան ժամանակ անցկացել, որ դու բոցը տեսել ես։ Եղոնից ձենա տվել, նոր եմ վարսացել Հա։ Բայց Եղոն ասում, որ մերա չես արել։ Եղոնից որ տեղը տեսել, որ դա ասել է մենակ չան։ Դե չի տեսել, վստրած ես։ Մեզում ինձ ու Արսենին։ Հա, Արսեն ասես, Արսին պատասխան, դա ասում է, դա ասում է մենակ եմ արել։ Այդ իրա Արսին պատասխան։ Հա, մենակ եմ արել։ Երբ որ ձենը լսեցիք, ինչ ասեց Եղոնը ժամանակ։ Ասաց այտովա, ասի Վկոմնա։ Դու այդ ժամանակ որտեղ էիր։ Մեքենայի հետևի այդ խցում։ Այդ ժամանակ ինչ էր անում, բորդներ բացում։ Հա։ Բա Եղոն որտեղ էր։ Չգիտեմ, տան մոտից ձեն է։ Նա մոտավորապես ձենը որտեղ է տալու։ Դե տանը դեմի հատվածներից էլ։ Մուտքի հատվածներից։ Դե դա շրիկն ռոբնոս։ Դե ձերից կարա ասել ենթադրես ուղղություն հեռավորություն։ Դե տան այդ մոտակայքից էլ այդ ձախ հատվածից տան։ Դու ինչ պատասխանեցիր։ Տասի Վկոմնա, այդ բորտի ձայնից ինքը հաստատվեց էլի, որ քոնց բացացի դմփոց եկավ այդ րանից ձայն դրեց։ Տասի Վկոմնա, քոնց արդեն բարձացել եմ մեքենայի ուզովը։ Չանի։ Բարձացել եմ ու մեքենայի կուզով։ Դրանից հետո բարձացել մեքենայի կուզով։ Հետո ինչ արել։ Հետո շլանգը վերցրի։ Շլանգը կուզովն էր։ Հա։ Հետո։ Հետո իջա գնացի մեքենայի դեմ։ Ահա։ Դե արդեն ուզում էի, արդեն քաշել ու ընթացքում նկատեցի էլի։ Ինչ արիր։ Արդեն նկատեցի այդ լուբոցը լուսել։ Արդեն մեքենայի որ մասում էր, որ նկատեցի։ Հա։
դիմացի հատվածում Ձախյանը։ Բանդել է ձեր սարակի քաշում։ Հա, մեքենայից։ Բակից։ Հա։ Ու այդ ժամանակ ոչը տեսար։ Հանկարծակի ոչ տեսար։ Դա լույս էր էլի արդեն։ Ձայներ է գալ հետը։ Չէ, ձայն որ արդեն գնացի այդ Լևոնի ու Եղոյի ձայներ։ Ինչ արիր։ Որ արդեն գնացի Եղոյի ու Լևոնի ձայներ։ Այսինքն քո պատմածից ինչ պատկեր ասաց։ Դու ավտոյի կուզողում ես։ Եղոն այդ ժամանակ դուրս է։ Ինչ կարելի։ Քո ասածից եմ ասում։ Այդ ժամանակ դուրս է։ Դրանից հետո քանի րոպե անցավ, որ դու կուզովի շրանքը վերցիր իջար եկար ավտոյի մոտ, դա ընդհանրը րոպե չկա։ Բայց ընթացքում Եղոն ինչ արեց, մտավ տուն ու միանգամից պաշարվեց։ Բարգյանների ընթացքում։ Դե հիմա Երևանից ձեն ատապել մինչև կուզով վարձնել։ Իսկ դու հիշում ես, որ դու նախնականցությունների մեջ… Հա, նախնականցությունների տղրանցորի տերապարասկերությունները… Հա, նախնականցությունները թող է։ Իսկ դու հիշում ես, որ մեզ պատմել ես ընդեղ գյուղում տեղում, հիշում ես պատմությունը, որ մենք ես հարցնում ենք։ Դե, պատմել եմ էլ հիմա։ Հիշում ես։ Ես բարբար դա تنس բարբար չեմ իշում, բայց պատմել եմ։ Դու այն ժամանակ Եղոյի մասին ոչ մի բան չես ասել։ Պատկեր ամբողջական չէ, բավո, հասկացի։ Ու դեպես Եղոյի այդպես է ՖԿ-ի կարգավիճակից բավական ուշ են այդպես, հասկանում ես դու։ Հիշի, ավելի մանրամասն է հիշի, կոնսերտը։ Դե այդ բանը ներկայացնելուց… Ով այդ բանը մոռացած է նմոբշի մի հատ… այդ գործընթացները ասենք նկարագրելուց էլ նա մի հատ տենց… ոսկի ձեն տալ ասես չլնում ոսկի այդ բանը։ Մենակ առայ Պատմության դատարան, հիմա այլ պատկերը, որ մենք ստացանք, ձեր մոտ հարց է չի մնում։ Ես հարցերը ինչ-որ մնում անգամ չի մնում, ես չեմ կարող ունեմ բարձրացնել, ես ձեր մոտ ես ուզում եմ դա հիմա շեշտենք ու սաղս… Հենց ես կետը ուզում եմ միսին… Արդանագրվում այդ ինչը ու ամեն ինչը գենահատվի երկրորդ ժամանակը։ Սկսած ցուցումների արժանավանդությունից, վերջացրած իրականության հետ համապատասխանատվությունից, գիտեք ինչ չի ունի, դատարան ձեր հենց հիմա պետք է… Լավ, ես պայն ես այդ հարցեր չունեմ։ Ավարտեցի, լավ։ Ռուք և Արսեն Սողոմոնյանը ո՞տեղ է ձեզ։ Դե ես անվանական չին չէ մասնակցել, դե ժամանակ զուգարանում եմ այլ, երբի զուգարանում եմ այլ, որ անվանական չին չէ մասնակցել։ Հանչում եմ ավելի հստակեցնեք, որտեղ Արսենն էլ է նշել, որ ինքը չի մասնակցել անվանական չին, ինչպես է լինում, որ երկուսով չեք մասնակցում։ Երկուսով եք եղել զուգարանում։ Չգիտեմ նկատվող Արսենի մարդ։ Առաջարկում հայտնել, թե դուք նկատել եք արդյոք, որ անձնակազմը գնում է Ննջարան, քնելու եւ այդ պահին որտեղ եղում եք գտնվում։ Չէ, չեմ նկատել, երբ գնում է Ննջարան։ Այս որ եկել եմ տուն, այդ կուխնյայից հետո եկել եմ տուն, արդեն ամր է դենջաղանում են այդ էլ ուսա։ Մինչ էր ջրի գնալը Վարարանի սենյակում է ուղեք։ Հա։ Ում է տեկ եղել և որ ժամին եք եղել Վարարանի սենյակում, և ձեր հետ այդ ընթացքում ովքեր են եղել Վարարանի սենյակում։ Ես Եղոն, Ռադիկա, Արսենը։ Նամը քանիսին։ Դից չեմ հիշում ավտոբուսը։
ջրի գնալուց անմիջապես առաջ, թե մինչև այդ ուրիշ բաները եկարի։ Դա չէ, եկել ենք, նստել ենք, նոր են գնացել ջրի։ Բարարան սենյակից եք գնացել ջրի։ Հա։ Որ գնացիք այդ պահին, հստակեցրեք, ովքեր կային բարարան սենյակում։ Եվան, Ռադիկա, Արսեն։ Լավ, եթե բարարանի սենյակում եք եղել, այլ համակտումա վերթապոխի ժամի հետ։ Դուք այն ամենայնիվ, տեսել եք էդ հերթապոխը փոխվելու պահը։ Չէ։ Ինչպես դուք այնպես էլ Արսենը դատաքննական ձերծությունքներում նշել եք, որ երբ վերածել եք ջուր բերելու, նկատել եք, որ դրսում պարեկություն է կատարում Լևոնը։ Չէ՞։ Հա։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ նա ծառայությունը սպանվել է ժամը 24-ին, հետևաբար պետք է հիմք ընդունենք, որ դուք ամեն դեպքում ջրի եք գնացել 24-ից հետո։ Դա շանի շնորհ։ Որ դուք եք եկել ինքը հստակ կանգնածել, չէ՞։ Հա։ Եթե կանգնածել եմ, ուրեմն 24-ից հետո է ստացվում, որտեղ ինքը 24-ին է ընդունել։ Այդպես է, թե չէ։ Դա չգիտեմ, ինքը երբ ընդունել։ Միաժամանակ հաշվի առնելով այն հանգամանքը, որ Լևոնը ձեր բջայինին առաջին անգամ զանգահարել է 24-45-ին, հետևաբար ստացվում է, որ դուք ջրի գնալու համար առավելագույնը ծախսել եք մոտ 45 րոպե։ Չգիտեմ։ Ինչ։ Չգիտեմ, քանի րոպե ծախսել եք։ Դե որ զանգել է, չես բացառում, չէ՞, որ զանգել է։ Հա։ Ֆիքսված է ժամը։ Դուրս գալուց Լևոնին տեսել եք։ Հա։ Ստացվում է առավելագույնը 45 րոպե։ Դե ժամը չեմ հիշում, որ քանիսինա կոնկրետ ժամը։ Առաջարկում եմ հայտնել, թե հաշվի առնելով, որ աղբյուրը կացարանից գտնվել է մոտ 50 մետրի վրա, այս ընթացքում քանի անգամ եք ջրի տարաներով այն տեղափոխել կացարան, նորից եմ արցնում, կրկնվում է, բայց նորից եմ արցնում։ 2-3 անգամ։ Համացանցի բաց աղբյուրներում առկա հիդրոօթերևութաբանական ծառայությունների տեղեկատվության համաձայն, դեպքի օրը, այսինքն հունվարի 18-ի լույս 19-ի գիշերը, Վարդենիսի տարածաշրջանում եղել է 10-11 աստիճան ցուրտ։ Առաջարկում եմ հայտնել, թե եղանակային այդ ցուրտ պայմաններում մոտ 45 րոպե դուք իրականում գտնվել եք դրսում, եւ այդ ընթացքում ինչպես դուք այնպես էլ դուք եք նշում աղբյուրի մոտ գնացել, վերադարձել եք 2-3 անգամ, այն դեպքում, որ հեռավորությունը ըստ ձեզ կազմել է մոտ 50 մետր, ինչ կասեք ես մասը։ Ինչ հիմա ձեր ասածի միտքը որն է, որ ծրտում ասած առնել, չէ ուզում եմ ավելի կոնկրետ իմանամ ինչ ասում։ Ասում ծուրտ է էլ, 10-11 աշան ծուրտ է էլ ասում։ Հա, ծուրտ է արդեն սովորական է դեռ։ Ծուրտը։ Ամեն օր 10-15 աշան ծրտի պայմաններում ծուրտը պահեն 45 րոպե, դու կմնաս։ Դե արդեն այդ կլիմային սովորել էին, դե ցելյուլոզ են գնում ենք պոստեր ենք գնում ավելի ծառը ջերմաստիճանով։ Անկարժան դատարան, ես խնդրում եմ հաջորդակար թույլատրենք իմ պաշտպանյալները հարցերն են, որտեղ տրամաբանները շարունակված են հարցերում։ Ունեն ասեմ։ Որ ժամը 00:45-ին Լևոն Պարտացյանի զանգից անմիջապես հետո գնացել եք ձեր համակցված ողորմի մոտ։ Ինչքան ժամանակ է դրվել, որ ապրիլի մոտից հասել եք մինչև տան մոտ։ Բայց դե պաշտպանը ինչի՞ է ծրվում, բայց նույն ասում։ Չէ, դա հարցը չէ։ Դա 10-15 տարի անգամ ինչի՞ է ծրվում, այդպես ինչի՞ան իմաստը ո՞րն է։ Իմաստը պատվարժան դատարան։ Հիմա բոլորն են համոզվում, որ իմաստը կարծիքը։ Լավ, պատասխան։ Պատասխան։ Այդտեղ զանգել են գնացել են։ Ինչ որ բան մինչ զանգելուց հետո ինչ որ գործողություն արել եք, դեռ կամս գնացել եք մեքենային, որ հասկանանք ինչքան ժամանակ է տևել դեռ հասնելը։ Չէ, մի անգամից գնացել են։ Այսինքն մի րոպե, 2 րոպե անց շատ են դասում։ Երեք րոպե չէ։ Դե, դա 50 մետր էլի, 100 մետր մի րոպե չէ, որ հասնենք ապրել։ Դա լավ է, հալը դու գնացել ես։
որ ասել եք մեքենայով երբ եք երի շահակոպյան ու չարջեն ուշեցիք երի շահակոպյանը ձեն ատվել, ինչ եք պատասխանել, ու այդ պատրոցի շորմի բանկայթյուն ձայներ, կան երի շահակոպյան այդ պային արդեն այվոս հերան ունեցել, տսել էիք, չեք տսել, ո Ձեր հարցիկով ի՞նչ էր անել մեն Երեշյակոպյանը, որ ձեր ձայնը դեռ որտեղ է գտնվում իջը։ Դա ի՞նչ անել է չգիտեմ, տան մոտ էր ներել։ Տան հատվածի ձախ Ինչ շարթանք այդ անձեր ունտավարպես ուժորը բարձել է, բարձել է։ Դա ուղեմը լսել, կոնկրետ ասել, եթե ուղակին կանում ուզմեք հարց տաղջ, հետ հարցերին տարբեր ձևի պատասխանին։ Հիմա իմ աստը որնա։ Հիմա սանանկան Տեղի ունեցած Լևոն Խարաձյանի զանգից հետո մինչև այն կատարվող զանգը տևել է 27 րոպե։ Եթե հաշվառվեն, որ 24:45-ից սկսած մինչև Բրդեի ձեր կողմից հայտնաբերել առավելագույնը կարող անցած լինել մոտ 5 րոպե, ապա առաջարկում եմ հայտնել, թե տարբերություն կազմող 22 րոպեների ընթացքում, որոնք են եղել ձեր գործողությունները եւ բոլոր ներկաների։ Ռադիկալ
մաթը ոսան ինչ զան։ Չէ, այ Լևոն Խառատյանի զանգից հետո մինչև 1:12 Ռադիկի զանգել է եւ այն զանգելու այդ 27 րոպեների ընթացքում տարբերություն կարծավ ձեր բացահայտելուց հետո որտեղ կրակը տեսել եք մինչև զանգելուի գործողություններ եք արել։ Որ վազել են տանկում Լևոն ու Լևոնը տնից դուրս են գալիս, դեմս Լևոնը, հետո նոր Լևոն։ Հետո փորձեցի դու մտնել, գնացի չկարողացա մտնել կրակի բարձրության պատճառով, հետո դուրս եկա արդեն Ռադիկը ճախովան դտնել ճախովան գնացի ես էլ այդ բանից Չուլանից երկա վերսեցի, երկա սկսեցի ճարտելը, հետո հասկում Արսենն էլ եկի Արմի դուշեցելով փորձում ինչ որ բան անել։ Այդ որ դու պտտակում են ժամանակ, ինչ է թերության աստիճան երկրակը, փորձեցի մտնել տուն։ Բարձր կարակ երել են գերբից միջա բարձր կարակ բարձրության կարակ երան։ Իսկ ձեր կարծիքով, որ դուք հայտնաբերել եք արդեն հրդեհել երեշերակոտեմ են ընգել Լևոն Խառատյանը տան ներսում գտնվելու ժամանակ ինչ-որ գործողություններ արել են հրդեհանալու, թե կամ անձնակազմի հարդարել ինչ-որ գործողություն արել են, թե ոչ։ Դե հա տենց գոռալով ներսում չգիտեմ ինչ գործողություններ կարող արձվին են, բայց դուրս գալուց տենց բավոսներով տվեքել էի, հետո ուշի գողում էին բաժարը, բաղացին պտեք։ Հարձականքերել է ինչ-որ։ Չէ։ Ես կարը պտեք։ Մեր շահոդանքին հա։ Որտեղ պայմանավորվել էին, որ հարցեր կա, չգիտեմ, ինչ-որ պայմանավորված, Աշխատյանը ստերևույթի հոգեբանորեն պատրաստ է հարցադրումներ անելու։ Նկատի ունենալով այն հանգամանքը, որ հրդեհի կապակցությամբ առաջին զանգը այն արձանագրվել է ժամը 1:12-ին, գրեթե նույն ժամին այդ մասին զանգ է ստացել նաև Պաշտպանյանս, Ռադիկ Մաթևոսյանից, ապա ստացվում է, որ ժամը 24:45-ին տեղի ունեցած Լևոն Խառատյանի զանգից հետո մինչև այն կատարված զանգը տևել է 27 րոպե, ճիշտ է։ Եթե հաշվի առնենք, որ 24:45-ից սկսած մինչև հրդեհը ձեր կողմից հայտնաբերել առավելագույնը կարող է անցած լինել մոտ 5 րոպե, ապա սպասում է, որ մոտ 22 րոպե դուք ինչ-որ գործողություններով եք զբաղված, ճիշտ է։ Այդ նկատելուց հետո։ Այո, 22 րոպե։22 րոպե ինչի՞ չէ կարազանի։ Տեսնում եք, որ բանը բանից անցնում է։ Բարձը տանիքն էր վառվում, չէ՞։ Դու կարա էիք այդ տանիքը հարցնել։ 22 րոպե ինչի՞ չես արազանի։ Քո հետաղարությանը հրշեց ծառայություն։ 22 րոպեն փաստ է, չէ՞, որ համադրում են քո ցուցմունքը դեպի փաստական հանգամանքներ։ Դա ասենք այդ իրավիճակում ոչ մեկը չեք եղել, ոչ մեկը դա չեք կարազել։ Այդ պայն ով ինչ գործողություն, այմը կարակ ասել, այդ պայն ես այնս կանեի, ես նայս կանեի, բայց ասենք հաստը մնում այն, որ այդ պայն այդքանն ենք մտածել, այդքանն ենք արել, այդ պայն առաջինը մտածել եմ, խոսքի մտածել ենք, մի բան անենք, մի բան օգնենք, խոսքի չենք մտածել տունը, որ վարվի ասենք սյոր տուն չենք ունենալու, առաջինը մտածել ենք անձնակազմի միզը հանենք, ասենք այդ ընթացքում թեկուս շուտ է զանգած լինենք ու ոչ մի բան
ինչ-որ գործողություն առաջ չլինեինք, մեկ այլի վրշեց ճարարությունը չէ կարանալու կար հասնել, մի հատ օբշի տան կարակը մարել։ Ինչ ինչ Ես հրդեհ կացարանի ներսում մարելու ուղղված գործողություններ կատարելու համար ժամանակ գրեթե չեմ պատնել։ Այդպես ստացվում։ Դե այդ ռոպեները ես մոտավոր ասում դուք այդ մոտա իմ մոտավոր ասացները 5 հետ վերցնում ու այտենց ասում եք այդ կոնկրետ 2 ռոպե, դա կոնկրետ 2 ռոպե չէ, 5 ռոպե է դինա։ Ես մոտավոր չեմ ասում, ես զանգով ֆիքսված հաստական հանգամանքն եմ մեջ բերում 24-ից 45 հետո ձեր հաջորդող գործողությունները, որոնք չէին կարա տևական լինեին։ Զանգից 2 րոպե է անցել։ Զանգից դու պետք է ասես, քանի րոպեում ես հասել ավտոկայանատեղի վերջին ռետինե խողովակը եւ Երբ ձեզանից որից է մեկը չի զանգարել, ոչ վերադասությանը և ոչ էլ այն, ձեր այդ թվում Եղիշե և Լևոնի այս կամ այն գործողությունները ծավալվել են կացարանի դուրս տարածքում։ Առաջարկում եմ առավաստել, թե հատկապես ինչ հաջորդականությամբ ձեզանից յուրաքանչյուրն այդ ընթացքում ինչով է զբաղվել։ Եվ ամեն դեպքում տարօրինակ է, որ այդ ընթացքում ձեզանից որից է մեկը վերադասությանը կամ այն չի զանգարել։ Ստացվում է, որ դրսում են ծավալվել այդ գործողությունները, ոչ թե կացարանի ներսում։ Այ ամբողջ հարցը այդ շանգելոքներ այդտեղ է թաքնված։ Դու ասում ես, որ տեսել ես անմիջապես Լևոնին ու Եղիշեին կացարանից դուրս գալու պահը։ Դրանից հետո ֆիքսված է հարցը 22 րոպե։ Նշանակում է այդ 22 րոպեի գործողությունները ձեռքավորվել են ոչ թե կացարանի ներսում, այլ դրսում։ Դե հիմա ասա, բարի դեպքում ասեք, թե 22 րոպե ու՞նչ կա։ Նորից կտնեմ ասացես։ Պատասխանը։ Այդ գործողությունները նորից ասեմ։ Ասի, նորից ասեմ։ Դե այդ պատ բազել են տանկով Եղոնը, Եղոնը դուրս են գալի։ Հետո մտել եմ տուն, փորձել եմ մտնել տուն։ Հետո հելել եմ ռազմի կարգում, ճաղավանդել եմ ճաղում։ Հնաց է չուլանից այդ տատան վերսել, փորձել եմ ես աջարդել, թե հանել եմ գարուշին ու ժիրոյին։ Արսեն այդ ընթացքում ազնիվ ուշից այդ փորձում է ինչ-որ բան անել։ Ես եմ ելի պատվաժան դոկարը։ Դատրոն տեղյուն հենց այս քննության արդյունքներով, ըստ որի դուք նշում եք, որ ավտոկայանը տեղյուն Երիշեին հանդիպելուց հետո 2-ից 3 րոպե անց հայտնաբերել եք դեհը, արդեն իսկ թեժացած վիճակում։ Եվ միաժամանակ հայտնում եք, որ իբր այդ պահին էլ ականատես եք եղել, թե ինչպես Լևոնն ապա նրանից հետո Երիշը դուրս են գալիս կացարանից։ Ճիշտ է։ Հա, դե ռոպեները կոնկրետ չեմ ասում 2 րոպե։ Իմ կատարած ռոպեները։ Ինձ համար բացարձակ ճիշտ է դառնում, իմ համար էլի ճիշտ է թվում ձեր կողմից դեպքից անմիջապես հետո ինձ հայտնած դեպքի զարգացման հաջողականությունը։ Դուք ո՞ բերանով ինձ ասել ես էլի այդ ամեն ինչը։ Մասնավորապես այն է, որ դուք եք հայտնաբերել հրդեհը, հրդեհի տարածման փաստը և աղմուկ բարձրացել, ու այդ պահից սկսած է, որ Եղիշե Հակոբյանը, Լևոն Խառատյանը և մյուսները փորձել են ինչ-որ բան անել, սակայն հաջողվել է փրկել միայն 2-ին։ Դրանով էլ հենց բացատրվում է հիշյալ 22 րոպեների
Ձիշա 22 րոպեները վերադասին չզանգելը, այնի չզանգելը։ Իսկ ձեր եւ կենթանի մնացած մյուսների գործողությունները տեղավորվում են ու տեղի են ունենում հենց այդ 22 րոպեների ընթացքում։ Այս հակասություններն ու ակնհայտ դարձող փաստը իրար հետ, որ դնում ենք իրար կողք, դառնում է քո այն ամենասկզբի ասածը, որ դերքից հետո դու ինձ ընդ դերքի բայնում ասացիր։ Վաղո հանուն է երեխեք եմ ասում ախպեր, հանուն ասեմ, դու ասես։ Ասում եմ դա, ասեցի մասը դա։ Ասեցի ինչ ասե, որ ես հերից գորացի պաժարա, տղերքը մտան ներս, ես իրաց հետևից եկա։ Մինչև ու Եվոն ու Լևոնը դուրս են եղել։ Ես գորացի պաժարա, պաժարա, որ Լևոնը դրսից վազելա ներս, ես մինչև գնացի արդեն ուշ էր։ Յոթե Եղել հանում ասել է Լևոնը իրոք մի փառք է եղել հանում ասել է Հանուն չեմ հիշում որ դա այս բանը ասել եմ որ դա այս բանը չեմ այս այս հաշ եղել չի կարող այս բանը ասել Բաղո այդ ամենի չդու ինձ հետ դեպ Հանուն ասում եմ ախպեր այդ երեխեքի մենակ մենք գիտենք թե ինչերի միջով են կանցել երեխեքի հետ սաղս իրավ այդ ինչ են քարի ինչերի միջով են կանցել արի քարգենք էլի ախպեր Այս մարդիկ էլ թո իմանան ինչ ա եղել իրականը, ո՞նց ա եղել, իրաց խիղճ էլ հանգստան։ Քիես այն ժամանակ ուրիշի բան ասում, հիմա ուրիշ։ Լավ, հարց չկա, Եղոն ու Լևոնը կարա վախենում են ինչ-որ պատասխանատվությունից, ինչ-որ մի բանից, հակցնում են, քո հակցնելու, քո խափելու բանը որն ա ախպեր։ Մենք նենց ենք իրար հետ ապրել, որ չպտի դու հիմա այդի խափեիր։ Հիմա դու պտի պարզ ասես այդ ամեն ինչը։ Դա խափելու բան չկա, եթե ես Ասվա չամփին գալուց տեսա ախպեր բանը ունը վառվում է գորացի պաժարա պաժարա Լևոնը դուսը կայնած էր կարաուլ էր վազա մտավ ներս Եղոնն էլ իրա հետևից հետո մենք որ եկանք այն չկարեցանք Արսենը գնաց մարիչը բերեց մենք բանը արեցինք փորձեցինք ինչ որ բան անել չկարեցանք գնաց մարիչը մենակ կարեցել ենք միջազգի կրակը բանացնել թեթևացնել որ կարելի է Եղոյին ու Լևոնին ներսից հանենք այդ դու եք ես ինձ ասել Եղոնը Լևոնը իրենց ոլտով տանից դուրս են եկել։ Մենք ինչ-որ գործողություններ չենք արել Եղոնը Լևոնը տանից դուրս են եկել։ Ես այդ բան չնա։ Ես հաստատ ասում եմ, որ միլիոն Շատ ունենալով այն վաստական հանգամանքը, որ Լևոն Խարաչյանի դժեն հեռախոսից Արսեն Սողոմոնյանի մոտ այդ պահին եղած ձեր դժային իմ ժամը 1-ին, ուղիղ 1-ին արձանագրվել է 27 վայրկյան տևողության դիտքային ժամ, ինչը չի կարող պատճառել պատահականության, քանի որ զանգը այնուամենայնիվ ընդունվել է, հետևաբար հաշվի առնելով նաև գործող չի հատ եկող տվյալները, բավարար հիմքեր կան ենթադրելու, որ նշված զանգը իրականում ժամը 1-ին կատարվել է Արսեն Սողոմոնյանի դեպքի վայր կանչելու նպատակով, ով այդ պահին հրդեհի մասին տեղյակ չի եղել և գտնվել է կացարանից որոշակի հեռավորության վրա։ Ինչպես ստացվեց, որ հեռախոսում բացակայում է տվյալ խոսակցության ձայնագրությունը։ Առաջարկում եմ հայտնել ողջ ճշմարտությունը, Արսեն Սողոմոնյանը որքան ժամանակ անց է հայտնվել ամեն դեպքում դեպքի վայրին։ Այդ զանգի մասին, այդ երկրորդ զանգի մասին, այնտենց չեմ հիշում, որ ես խոսեցել եմ, թե բացի այդ խոսակցությունից սալյակը վառելի կուզելու համար, Արսենն է, այդպայն չեմ մտածում, որ Լևոնը վիճակի կլիներ, այդպայն այնտենց Արսենի զանգեր գալու նպատակով էլ Դա Արսենն է, ասում եք, ինքն է ձեների, լուսերի կան վրա այդը, տանկով։ Պարպաժան դատարան, մենք ավարտեցինք ինստումը որոշակի հետրողությունից շատի հանգելու համար, բավարար մենք ես, մենք եսօր ստացինք, այսքան դուք, ես եմ պաշտպանել։ Հիմա դուք դուժողների հարցը չես կնել, դու ադվոկատ, դու կտար, Բարո,
Քանի ավտո ակուպանի տակել է քո վրա գրած։ Հատ մի հատ ավտոն արա։ Բենզին ստացել ես դու այդ ավտոյի համար։ Այդ ավտոյի համար չէ, բայց բենզին ստացել եմ դրան։ Ինչքան ես ստացել, ու ինչի համար ես ստացել։ Դե ինչքան խառը նայած բաց։ Ես որ ասում եմ, այդ ստացած բենզինից եմ ասում, ու շի տարվա ծառայության մեջ չեմ ասում։ 2 օր առաջ ստացած բենզինից։ Եթե ավտոյի համար չես ստացել, ինչքան ես ստացել, ու ինչի համար ես ստացել։ Դե ինչքան են ստացած։ Չեմ իշխան, բայց ինչի՞ ոչ։ Ու դու պատասխանատու որ շարժացիս։ Դե այտենց 5 լիտրանով շշերով այդը բենզինը։ Ես քեզ չեմ ասում ինչով ա եղել, ինչքան ես ստացել, ու ինչի համար ես ստացել։ Դե ուզում եմ ասեմ, որ շմայից քանակով չի եղել, որ 5 լիտրանով շշերով ա եղել։ Կարող խոսքի մի քալես, թե քեզ քանի տեղ ես դնում։ Ինչքան բենզին ես ստացել ու ինչի համար ես ստացել։ Տրակտորների համար ենք ստացել։ Տրակտորների համար չէ, քո ավտոյի համար։ Դու բենզին ստացել ես, ինչքան ես ստացել ու ինչի համար ես ստացել։ Պարզ չեմ տալի հարցս։ Իմ ավտոն սալերկով էր աշխատում, բենզինով չէր աշխատում։ Չես ստացել բենզին։ Բենզին ստացել եմ, բայց իմ ավտոն սալերկով։ Ինչի համար ես ստացել։ Տրակտորների։ Ինչքան ես ստացել։ 5 լիտրանոցով մի քանի շիշ։ Չգիտեմ, իշեմ դեմ քո դիշքը։ 5 լիտրանոցներ քանի շիշ։ Չեմ իշեմ։ Չես իշեմ։ Լավ, այդպեսների շացնեմ, ես խոսք եմ տալի։ Դու ասեցիր, որ գնացիր շլանգով բենզինը քաշես, որ քեզ զանգեցին։ Այդ պահին տեղալ եղոն բենզինը տանամա։ Զապիս ես է հենց հիմա քանցած դատիկը հանել, առաջիտ կտանում։ Հիշում ես։ Եթե ես է գրիշեցնեմ, ես է հենց հիմա դմիջում վեզ ունեք, զապիս կանել ու կլսես։ Եթե դու տե արը որ բաժակ, այլ սայլար կեն ընչի մար իր քաշում։ Ու մեր դապետ։ Ես բանի համար եմ սալը։ Ինչի, եթե տեսել ես բաժակ, այլ սայլար կեն ու իր քաշում։ Ես ու բաժարը ընթացքում չեմ քաշում սալը։ Քո ասածը ես է հիմա կանել, առաջի կդնեմ։ Քո ասած, անցած դապիտ ասածը։ Լավ ես էլ ես խապելու։ Դու ոչ դեր ամանատար դիկոյին տեսել ես այդ օրը դեր։ Էլ գորի։ Դերքից հետո արա։ Այդ օրը տեսել ես գորի։ Դե այդ օրը դերքից հետո։ Դերքից հետո չէ, որ ասիր բաժարի ընթացքը առաջինն եկել է գորը։ Տեսել ես գորի դեր։ Դա այդ բաժարից հետո, բաժարի վաղ էլ այդ ընթացքում։ Տեսել ես գորի։ Հա։ Գոր դու դերել ես։ Դա մի դիրոպե էլ փոփո։ Հարցը տալիս են բկային։ Բկային հարցը տալիս է։ Գորի ժամանակ լավն ած կտա։ Լավ։ Մեկ էլ մի հարց։ Այն օրը որ ասեցիք Արսենի սպիդոմետրը հետ տալու համար պետք է ունենա ռազմական։ Ո՞վ է դրա մարտերյակ։ Բաշտի հրամանատարը, թե Տիկոն, թե ռազմականը, ո՞վ է դրա միստերյակ, որ Արսենին պետք է սա հետ սպիդոմետրը հետ տալու համար տանեն ռազմական։ Սպիդոմետրը հետ տալու համար չի չգիտեմ։ Արա էսա դիսկը հանի դեմակ եմ փոխել այս գորացի։ Էս ինչը որ ասեցի մի ադրջի դմիջո ժամանակ։ Հա։ Կարակ անեք։ Ոչ։ Դրա համար եթե ցանկություն ունեք, պարոն Նորիկյանը կներկայացնի։ Ստանա, կտանեք, եթե։ Ես հարցից ցոփ պատասխանի։ Ո՞վ է դրանից տեղյակ։ Հա տեղը կելած կլինում է, ինչ գիտեմ կոնկրետ։ Օ։ Դե տես կոնկրետ չգիտեմ ով կա ուտել մեկը։ Իսկ այս սալյարն է, որի մարին 20 կիլոմետր հետ է տվել։ Դու դրա մեջ գայիս, թե ինքը մենակ է։ Դե ինքը սպիդոմետրը հետ չի տվել։ Բա սպիդոմետրը ինչ արի, եթե հետ չի տվել։ Քո ասում, ասում, պարզապես փորձնեմ ու ակես համաձայնեմ։ Ես սպիդոմետրը հետ չէր տվել, ինչի՞ մոր դա դիտանե ռազմական։ Դե ա սպիդոմետրը կապված բաներ կա, դուք կապած եներ բաներ կա, այդ ես քեզ խոսք եմ տվել, որ սա այսպես ուրիշն է տնալու են ու դու պատասխանելու ես։ Հիմա ես տմած հարցից պատասխանեմ։ Դու ես հետ եղել, թե դա ինքը մենակ է եղել։
Ինչին սպիդոմետրը, որ դուք ասում եք հետը տվել դրան։ Հա։ Չէ, ինքը չեմ տեսա, որ սպիդոմետրը հետը տվել։ Դու տեղյակ չես, ինքը պրոստը քեզ ասել է, դու իր ասասն ասեցիր են որ այն անցած արդի։ Հա, չեմ տեսա, որ սպիդոմետրը հետը տվել։ Հա, չես տեսել, լսել ես, իր ասածը լսել ես, ուստի ասեցիր։ Դե ասա սպիդոմետրի հետ կապված խնդիրները, հիմա չգիտեմ կոնկրետ ո՞նց է։ Կարամ մի հատ բաշտի հրամանատարը կամ դիկոն կանգնեմ ցուցում, կամ ես մի հատ ինձ հասնեմ։ Ոչ, ինձ ցանկության։ Պահ կգա, կլինի, հիմա չէ, հիմա արծաթի դեպքում։ Ավարտեցի կարծը։ Այս պահին հա, այս արծը։ Դուք ունե, տվեք, դուք եք տվել։ Բա որ ասում է ժամը 11-ին ես գնացել ջուր բերելու, գնացել եք։ Ինչքան կարաս է ժամային մեր սխալված ես։ Ու չէ դինա։ Ասենք ո՞նքա։ 11-ից ինչքան պլյուս մինուս կարա կավի։ Ինչ որ մի բան կա, որ ասենք ինչ որ մի գործողություն դու արես ու այդ պահի ժամին ես, նայ կոնկրետ ժամը ես ֆիքսել, որ ըստ դրա փորձես հասնել, ասես ես գնացել ջուր բերելու։ Դա այնտեղ ժամ կոնկրետ չեմ ընդհանրացնում։ Այգի վերջ անգամ ետ ես տեսել։ Այգին վերջ անգամ որ եկել ենք այդ տղեկ արդեն ուզած ինչներից այդ բախում։ Մի չվացրել էլի։ Այգին արդեն որ դե չհաստից եկել ենք, դե եմ իմ ասել եմ տեսել, հետո չեմ տեսել։ Ձեր է չհաստում չի եղել այգը։ Նաև էլ Այսինքն իրար հետ է չհասցրել։ Հա։ Վերջ անգամ որ տեսար ինչ էր անում այդը։ Վերջ անգամ ուզալից իշխանից եմ տեսել։ Ու դրանց հետո չես տեսել։ Չէ։ Ինչ որ տեղ ես գնացել ընթացքում, ասենք իշխան վախում է չես եղել։ Դե հետո գնացել ենք այն մի տուն, տենց ավել մնացած բաներ կարող եք դատարկել։ Մենք էլ։ Ժամը քանիսից քանիսը մոտավորապես։ Ինքնասին յոթ-յոթի կոմ է լինում։ Այսին չաստից կանցն է գիպտին։ Չաստից այդ բաղթեր է։ Յոթ-յոթի կոմ։ Բա այդ տուն երբ ինք ունեցել։ Որ էր դեմք երել է։ Դա այդ պախ գնացել ենք տուն, անձնակազմի չլա, տնձգի չլա դուրս ենք եկել ինք բաղթեր։ Մինչև ջրի գնալը դրան նախորդող ժամանակահատվածում ինչ է սա, ինչով է զբաղվում։ Հաղթեր մեջ ենք եկել, հետո գնացել ենք ուտնի։ Որ հաղթեր մեջ էի կարոլ ուղել։ Դե այդ կարոլ ինչ եմ նկատողել։ Ինչքան ժամանակ է տեսք հաղթեր մեջ։ Հետո շան կարասին։ Մոտավորը չես կարասես։ Չէ։ Բայց կարող որտեղ մեքենան կայնացել է, դե իրա ծառայության տեղը չէ, որտեղ որ տարածքը հսկում է, իրա տարածքի մեջ է մտնում։ Հա, կարող է ժամը կարող չի եղել, թե չի եղել, գնացել քնելա։ Չէ, մը կարողացել է բարեկամի տուն։ Չէ, կուխնայում է եղել։ Չէ, այնպես ասենք, հա կարող կարող է, ասենք բայց մտնենք ոսկի ջուր կամի դուրս տաբաց։ Հիմնական դուրսն է ունենում կարը։ Ասը քան գյուղի կարը դե բացել է։ Դե ասում խառը տան տարածքը փռում է, ինչ գիտեմ։ Դե գնարա որ դուք այնքան նստած ունեք մեքենայի մեջ, որ այդ այդքան ժամանակ հատվածում կարող են վերջնի։ Ահա չեմ նկատել։ Քան ժամ է կարող կանում։ Նա ցած չեմ միշտ այդ ուղի դե ժամ է իշխում։ Իշխան։ Երկու իրեք ժամ է իշխանում։ Երկու իրեք ժամ։ Այսինքն հնարավոր է հայկը երկու ժամ կարող կայնացնել այդ ընթացքում դու ունդե եղածն ես, դուրս ունես անես, ու հայկին չտենաս, կամ հայկը եկածնի ներս դեպքից առաջ ու այդ ընթացքում չտենաս։ Դա հնարավոր է նույնպես որ չտենամ։ Ասենք ո՞նց անա, եթե ներս ես ներսամտել դի տեսածն ես, որտեղ հայկը եկել ես, դա եղածը բրոն ժիլետ ավտոմատ, բայց ինքը սա հանել է, հետո կստիկներով դուրս է եկել, գնացել բառնիկ լվացվել, որ ցեկե մտել անես, նոր դեպք է եղել։ Ո՞ս կարող դու դե եղածն ես ու հայկին տեսա շնես։ Հայկը կարող լա կայնացել, կարող լա քեզ ու տոշնի եփան, Լերոնի եփա գնացել կարող ընդունել ու 10
մի քիչ որ խնդրեմ ենք ով էլ դեր ամախնոց ու պատի հետ խոսը։ Զատ է տպավորությունը, այս վապշանը գերազանցանը։ Լևոնը 10-24 րոպե մոտեցել է Հայկին, Հայկը որ կարողը պետի հանձնել Լևոնին, Հայկը կարողը ընդունել է ժամը 10-ին, 10-ից մինչև 10-24 րոպե, այդ տարածքում կարողը կայնացել է, գնացել է, եկել է, հսկել է, դու այդ տարածքում գնացել մեքենայի մեջ ես նստել, գնացել է քանի անգամ ջուրեք բերել, դատարկել նորից գնացել է, Հայկին չես տեսել, կարա տես բանի, Հայկը մտել է դուրս եկել, Հայկին չես տեսել, հասարակ լոգիկայ ուրունը չեք եղել, որ չեք տեսել։ Ես նա չէ Հայկի իմ տղերը, դրա համար է կոնկրետ Հայկի հետ կապված այդ հարց տալի։ Ամբողջ խնդիրն անում է, որ Հայկն է վերջում, այդ ամեն ինչ է գործողությունը դիժանում է չեղ հետեւ, ոչ մեկը Հայկին չեք տալի։ Ասենք է խաբելը ինչ մարդ պետք է ինքը իր վրա վերցնի, էլի կարա այդ ամեն ինչ անի, թե չէ։ Եկեք իրականությանը դատարկենք։ Չեմ ընդ է չեն եղը, ֆակտերը որ սուտ է խոսում ապը։ Հարավ չէ խաստեմ ու ապասեմ որ ընդ է չէ, եթե ընդ է ատանի չի կարը տեսաշտ չի։ Դե բան ենք որ դերին եկան ու ընդ է չի մտը, պտի մեկնաբան ես որ ասի ընդ։ Լարցով է, էլ լարցով, հարակ։ Լարվով, դու ասի որ ռազի։ Արա հերս մերնել ավել լավը, կարսեց ապրել հայտը։ Դու ասի որ ռազի աչես ասել, որ Եղոն բենզինով վառեց, երբ ասեց քեզ, դեպքից հետո ասել, ռազմականում ասել, դեպքի ընթացքում ասել, երբ ասեց, որ Եղոն բենզինով լցվեց վառեց է։ Դե այդ վաղ Եղոն որ էլավ, Եղոն է ասեց։ Եղոն չէ Ռածիկը այն օրը, որ դու ասի, Ռածիկն է ինձ ասել, որ Եղոն բենզինով վառեց։ Ինքնասիրություն պա օգտավ, մի են ծարա, որ ինքնասիրությանը կանենք ասացը ճիշտ պատասխանի, երբ ասեք։ Դե խառը վաղթ հա դից ասում եմ։ Հա երբ խառը վաղթ։ Դե ասում եմ ռազմականը։ Չէ, այդ դրանը հնցնել ու պահին, երբ ասեք։ Այդ վաղ։ Որ վաղ։ Այդ որ արդեն էլ բան չկար անելու։ Ինչ չկար անել, ես խմար բան չեմ, Նոստրադամուսը չեմ, որ ասացը։ Դե որ միջով վերջ լսեք։ Բաս ասա։ Լսեք այդ բանը կոնկրետ ասացս ավելի կկոնկրետ ասնում։ Դե կոնկրետացրու, մի հենցը մի կոնկրետացրու, երբ ասեց։ Ինչ է դանը, մարդեն իրար այդ փոքրի դառնաց։ Ամենը պատասխանի իման։ Ասում եք ու չեք փլատնու, թող դու պատասխանի լսեք։ Դե ես որ այս է բարոն դատարը, որ բանը վերանի ծամը բա։ Եթե արդ իրան ասեք ծամելով մի հատ բաց ասա, որ ես չասեմ։ Դու անգամից մի հանգիստ հարց տվես, ասեք պատասխան, դե հարց տալիս եք, պատասխան չստանալուց հետո լուրից եք էլի հարց։ Բա որով եք դա դու կանեք, չեք կանում։ Դե դուք չեք դա, չեք լրում, չեք լսում։ Լավ է, դե ասեք, ամենից դու պատասխանի։ Պատասխան է։ Դե այն ժամանակ որ արդեն տարբերակ չկար էլ ոչ մի բան անելու, հենց կանգնած էին։ Լավ, տանելու ու ինչ հարցեր ունեք, այ հրաժարականից հետո ինժեներական ծառայության պետին, դուք ասել եք պետին։ Հա։ Ինքը քեզ մոտեցավ հարցեր տանելու դեպքը։ Դե այտենց օբշի կանգնացինք։ Հացիկներ հիմնական ասում են։ Անձամբ ես հարցնել եմ։ Չես, չեմ հիշում որ պրոկտիկը հոսքից։ Չես հիշում հարցնել եմ թե չի գնել, թե հերքում ես որպես հարցնված եմ։ Դե ասենք կարա ասած էլ մի ինչ հարգա, թենց երկու բառով ներկայացնենք էլ ներկայացրեց։ Ասենք ես հարցրել եմ, դու ներկայացրել ես ինչ։ Դե այդ ասմուկ առա տենց այդ ասմուկ չան ասմուկ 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 ինչ հանշանակում, կոնկրետացի տղաճան։ Դե չեմ իշմ, որ դիգրան ինձ հարցատավ է տենց պատասխանել եմ կոնկրետացի։ Դե անորոշ պատասխանել ինչ են նշ Իմանում ես մենք չի, դուքա եղելա թե չի եղել, կարա եղած լինի։ Ինչ են, ինչ հասկանաց։ Հասկանաց, բաների լրջում։ Ձեր ասած 85-ից ինչ հասկանան, մենք կարա փաստերենք։ Ասում եմ կանգնած ենք եղել, տենց ռադիկն է ներկայացրել։ Այսինքն քեզ հարց չի ուղղել տարածքում։ Չէ, չեմ հիշում։ Չես հիշում թե չի ուղղել։ Չեմ հիշում։ Այ վստահ եմ, որ գործին ծանոթ եք ու մոտավոր պատկերացում ունեք, որ ինչ են մեղադրել։
Այն ինչ մեղադրում են ինժեներական ծառայության պետին, բացարձակ կապշունի, թե ձեր արդեն Իբահիմովա եւ առաջին ուսակցող Հովա երկրորդ ուսակցող։ Իմ ինժեներական ծառայության պետը ներկայացնում է, որ դուք նա հենց դեպքի բանում, դեպքից մի քանի օր հետո կամ քեր ժամ հետո ներկայացրել եք իրավիճակ։ Ըստ ձեզ ինժեներական ծառայության պետը ի՞նչ արդյունավետություն ունի, որ փորձի քեզ ներկայացնել մի բան, իբր որ դու պատմել ես իրան։ Պետք է ինքը, ասենք, չեղած բանը ներկայացնի, եթե դա առավել եւս կարծում եմ իրապաշտպանության առումով նա դա ոչինչ չի արած։ Ի՞նչ պետք է սուտ խոսեմ ինժեներական ծառայության դեպքից։ Կարելի ասած, ասենք, ուրիշ ձեզ հաստատած կին։ Եթե ես ինչ որ իրդ խոսացել եմ, ասենք դու ասես, ասել ինքը հասկանաս պիտա, հնարավոր է ասես։ Չէ, չգիտեմ ոնց կարա հաստատած լինի։ Ինքը միգուցե ինչ որ բաներ փոքր շեղումներով անցալի, բայց սկզբունքորեն հակառակ հնարավոր է որ դու իրան ներկայացնես մի բան, այն էս մարդը ծառայել է։ Ու ինքը անկանի սկզբունքորեն հակառակ, այնպես բան հնարավոր է։ Չգիտեմ ես ու դա տենց բան որ տեսած լինի, տենց աշխից դեմ ալներ տենց կասի։ Բաղինակ ընդհանուր առմամբ այն վկաները որ չէ, մեկ է հարցակնվել են ու դեպքի հանգամանքները ներկայացել։ Ոյն ինչ որ դուք եք ներկայացնում, հաստատի դրվագներով հակասության մեջ են ապնվում իրավ։ Այ մասնավորապես ես քեզ մի քանի հարց եմ ուզում ուղղեմ, հետո արդեն խաչած եմ հարցերը։ Այ դու նշել ես, որ ճավամանդակներն էիք ջարդում, երբ եկավ կրակմարիչով Արսենը սկսեց կրակը մարել։ Դու ես չէ ասել։ Հենց հա՞։ Չէ, այո, բան ոչ։ Այո։ Դեռևս ճավամանդակներն էիք ջարդում, երբ որ եկավ սկսեց կրակմարիչով կրակը մարել։ Դա այդ ընթացքում էլի կոնկրետ գործողությունը չեմ հիշում, հանելու ընթացքում էր, թե ջարդելու ընթացքում էր, բայց այդ տանդիմաց գտնվելու ընթացքում դեղել է ասում։ Այն փոքր ակնարկիչը գրեց այդ ժամանակ այդ երկու հոգին որ ասեն պատմանից դուրս են եկել։ Արդեն դուրս են եկել, թե դեռ դուրս չեն եկել։ Չէ, դուրս են եկել անցել։ Դուրս էր։ Հա։ Դուրս են եկել։ Հա։ Բայց դու խոցուցմունքում ես երկու երեք օրստե որ նկարագրում ես, նա ցես նկարագրում, որ ի սկզբանե ես սկսեցին բաները ջարդել, ճաղավանդակները ջարդել, կրակմարիչները վերցրել։ Սխալ եմ անցալ, թե դու ես սխալ ասել։ Դե հիմա ես ասացի կոնկրետ այդ գործողությունները չեմ հիշում, որ պայն եթե Արսենը դառնում դուշիցելով բանարը, բայց այդ ընթացքում այդել է, էլի կոնկրետ պահը չեմ հիշում, որ պահն է, որ պահի վախտեն ենք եկել։ Այդ հոցուցմունքում նաև նշել ես, որ մոտ 10 րոպե դիվանության դուրս էին բերում Գարուշին և Իրային։ 10 րոպեն մոտավորապես պատկերացնում ես, չէ՞, ժամանակի զգացողություն ունես։ Նա խնդրեմ նկարագրի, ո՞նց էիք դուրս բերում Գարուշին և Ժիրայի։ Մանրամասն նկարագրի։ Դե ձեռքներս պարզում էինք ներս։ Ներս։ Հա։ Այսինքն ձեռքը տանում էիք ճաղավանդակներից ներս։ Հա։ Անդրվից եք քաշելու դեպի դուրս իրենց։ Դե այն կոնկրետ չեմ հիշում, որ մեկներ գլուխները արդեն ոնց որ ոնց համարյա մտնելու պահն էր, ճաղավանդակների արանքը գետ վախտենք անում։ Ոնց հասկանալ, ներսում հրդեհ է, մարդիկ թեթվում են ծխնից, հոտից ու գլուխը նույնիսկ ճաղավանդակից չի հանում, այսինքն գլուխը դարձեցի, քաշեցի ճաղավանդակի արանքից դուրս եք, հա՞։ Գլուխը չէ կարող ինքը ճաղավանդակի արանքից հանել, որ դուք էիք քաշում գլուխը։ Հայաց մամ այդ բարդ անցավ, անցել է, այնպես հետո ձերքից է բռնել քաշը հանել։ Ինչն է անցել։ Այդ մասնակցի մարմնի միջև ուսերը։ Եվ այն հերոսն է։ Եթե դա իրականության հավատացնում, ապա այն։ Դա տեղի է անցել իրականության մեջ ու ականատես է ստեղծել։ Ես խնդրում եմ մանրամասը այդ հանգամանքները դեռ ներկայացնել։ Դա մանրամասն ձեռով քաշը հանել են դեպի ամառումս։ Ինչ եմ շարունակում, ձեռով քաշը հանել են։ Որտեղից է ձեռով քաշը հանել։ Ճաղավանդակների առան։ Ինչն է ձեռով քաշը հանել։ Գլուխը, ձեռը, ոտը, դա իր ձեռը բռնած։ Մարմնի ո՞ր է։ Ձեռքից։ Հա՞։ Ձեռքից։ Ո՞ր ձեռք։ Աջ թե ձեռք։ Շատ ու շուտ չանի շուտ ձեռք։ Իսկ ի՞նչ է քննքերը, որ եք չեք կարող դուրս գալ ձեռքից քաշը։ Որ ավելի արագ ստացվի դուրս գալը։
ու 10 րոպե ըստ փոխոցմունքի է դրվում առնեի մի հոգու ժողովանդակ հանգիստ ստանալի շատ դրան դի դեպ մոտավոր ժամանակատվածը ասում եմ ինքնուրույն է մոտավոր ժամանակատվածը դրեք ու 10 րոպե չի եղա 6 րոպե եղա կամ 7 րոպե եղա դա 6 րոպե 7 րոպե 3 հոգով քաշում ենք հա միա ժամանակով Դեր կողքով քաշում եմ դա Ինչ դիրքով է դուք սկալի փորի վրա է մեջքի վրա է կողքի վրա Գլխով գալի դուրս է գալիս Հա գլուխը հասկացան գլուխը գալիս ոտով չէ գալի Բայց դիրքը ինչպիսին է փորի վրա մեջքի թե կողքի Չէ կողքի Կողքի վրա է Այսինքն կարելի ասել որ քաշելով հանել եք էլի ոչ թե ինքնաբուծ եք այլ քաշելով իրան հանել եք դուրս Ճիշտ է Երկրորդին էլ եք ինձ քաշելով դուրս հանել Հա իրանք օգնել են այդ դուրս գալու process-ին թե այնպես իրանք դուրս է գնալ։ Դե հա իրանք բան են անում էլի։ Ինչ է անում։ Դե իրանք է այնպես նաեւ շատ հուլացած ասենք։ Այնպես ստանդարտ ստանդարտան է դա։ Իրանք էլ են շարժվում բանը որ ավելի է դուրս գալու։ Բավարինա կա ես երկու հոգու դատաբժշկական փորձակնություններ ես մանրամաս ուսում ասել եմ։ Ես երկու հոգուց ոչ մեկ ֆերցվածքներ, հեմատոմաներ։ Վնասվածքներ չունեն, իրաց մանրամաս մարդի վնասվածքներ չունեն։ Մենակ պետք է չասխալ մեկի ոտքի իր ակի հատվածում այլած։ Հիմա ո՞նց հասկանամ, որ ես մարդ կանց այդ ճաղավանդակներ եւ դեպքեր կաթի արակներով ու օրի վրա է փողքից փողքի դիրքում քաշելով անել գցել եք դուս, քաշելու։ Բայց մարդիկ ոչ մի վնասվածք չեն ստացել։ Ո՞նց հասկանամ։ Հնարավոր է դա։ Դա ինչ որ ասենք սուր տենց քերողներով բանը չկա որ։ Չէ, քերող բան չկա, բայց այդ ճաղավանդակները ընդհանրապես մի քանի սանտիմետր հաստություն ունեն։ Ինչ որ ոչ գուկից են, ոչ ինչ որ տենց մեծ մակերես չունեն, այսինքն եթե քաշելով եք ապրում դուրս ու կողքի վրա ոչ թե քորի կամ մեջքի, այդ մարդիկ մինիմալ վնասվածքներ ստանան, վնասվածքներ ստանան։ Ո՞նց է ավ, ոչ վնասվածք չստաց։ Ոչ մի բան չկա։ Այդու նկարագրում ես, որ գնացի կուզովի չլանգը վերցրի, հետո գնացի ավտոյի առաջ կանգնած էի։ Ու սալյարկա պետք է հանեի։ Ավտոյի առաջից ո՞ր հատվածից պետք է սալյարկա հանել։ Ավտոյի առաջ սալյարկա հանելու ի՞նչ հնարավորություն կա։ Դա ձախնից հետո։ Ասես ավտոյի դեմն էի կանգնած եք օպերատորպես։ Դիմացի հատվածում։ Դիմացի ավտոյի դիմացի հատվածում։ Դիմացի ձախ հատվածում։ Դիմացի ձախ հատվածում։ Ու այդ ժամանակ ըստ քեզ արդեն կրակը որտեղ բռնկվել է, մեքենաներից միջև տունը կացարան ընդամենը 20 մետր, հա՞։ Ու դու քիչ առաջ էր նշեցիր, որ վազելով են գնացել այդ տարածքը, այսինքն մի քանի վայրկյանի մասին է խոսքը, ու դու ընդեղ արդեն ըստ քեզ տեսել ես Եղիշին եւ Լևոնին։ Հիմա այս մարդիկ եւ Եղիշը եւ Լևոնը եւ այնուս մկաները ներկայացնում են Բոդուրովին այլ իրավիճակ։ Որ ներսում որ դեա բռնկվել այդ մարդիկ որոշակի գործողություններ են արել այդ հանգստելու ուղղությամբ։ Հիմա ո՞նց է ասում, մարդիկ սուտ են խոսում, թե՞ դու ես սուտ խոսում։ Այստեղ ժամանակի խնդիր չկա, դու ասում ես տեսա գնացի, որ ասես դե ես 10 եմ ասել, կարող 10 չի եղել, 6 եմ եղել։ Ավտոմեքենաներից վազելով եթե գնաս 16 տաններ, հա, դե 20-30 մետր ասենք, թե դերի 20 վայրկյան, 30 վայրկյան, լավ, 2 րոպե, հա։ Ո՞նց հասկանան, որ քո ցուցմունքը ու մնացած բոլոր ցուցմունքները հակասության մեջ են գտնվում։ Ինչո՞վ են հակասության մեջ գտնվում։ Նա նա հակասության մեջ, որ երի ասում է, որ կրնել է բռնկվել, հա, ես գիտեմ, Ուշտակով եմ հանցրել, գորացել եմ, ծվացել եմ, չգիտեմ ես, չգիտեմ ես ինչ տեսել եմ այդ մաս։ Իսկ երբ որ դուք այդ կրակը տեսաք, այդ առաջի պարը, գյուղում ի՞նչ է, խաղ էր, այնպես հանգիստ է, ձայն, աղմուկ, բան կա, թե չէ։ Իսկ որ արդեն տեսաք այդ բոցը, կրակը կամ մեսը, զուգահեռաբար ձայնը լսվում է։ Զուգահեռաբար չէ, որ արդեն վազել եմ Եվոյի, Եվոյի ձայնը եմ լսում, դուրս գալուց։ Վազելու հասկանում ես այդ ձայնը։ Դա արդեն տանը մոտիկանան լսելու։ Կոնկրետ ո՞ն ձայնը լսել եք, ինչ է ասում։ Դե երկուսի ձայնը միասին է։ Ինչ է ասում։
Մտավեք հելեք արժը։ Իսկ այդ ժամանակ երբ ինչ մնացած կա, հա՞։ Նա։ Արդեն այլևել է։ Նա։ Բայց եթե դու իրականում գտնվել ես ավտոմեքենայի առաջ ու այդ տարածքը վազելով ես գնացել, ընդամենը մի քանի օրակյան։ Ես ուզում հասկանամ ոնց կարող է նույն ժամանակ ավտոմացում երիշան արդեն ներսում այլոցները ստացած լինել ու ուս կա։ Այս ակնթարթային արել ամեն ինչ։ Չգիտեմ։ Դե ինչ տեսել եմ ես հետ եմ ասում։ Հիմա թե ակնթարթային եղա, թե ինչ եղա, իմ ասածից։ Я из Ракосрека. Да, он отрицает. Я сам тоже. Мне это нравится. Ай, на этом горцем первый шанс, он арцет того, что ты капац. Это я достичь, они вроде шапарак заргацелер. Нишный Քաշեջ չեք բանը զարգացում չեք զարգացնում։ Ձեր համար պարզ չէ, որ այդ ծավալի հաճելը ձեր հնարավոր չէ անցնել։ Իսկ զանը պարզ չէ, դա ձեր համար։ Էլի ձեր գործողությունն է, բանի, բայց մի հատ զանգ եկեք, զանգը ընդհանուր ձեզանից կպահանջեր 20 վարկյան։ Դա կոնկրետ իմ մտքին այդ բանը դից եկավ։ Դա մի հատ է հասնում, այ ասում ես գնացի չգիտեմ որտեղից մի հատ մետաղական զողք թա, եկա սկսեցի այդ ճաղավանդակները դրանով բանալ, հեռացնել։ Մեքենայի վարորդեի, մեքենաները քանի 10-20 մետր ընկում բանալացել։ Ինչն էր խնդիրը, որ մեքենայով չէր քաշում այդ ճաղավանդակները, հենց պատու անողը շրթիկով, մի շրթիկով, քաշի փոքր, մուտքը բացի և մարդը դուրս գալ։ Ո՞վ է կանգնում, ո՞վ է խոշորանում, որ դրությունն արի։ Ոչ մեկ ուղղակի մտքից չէր գալի։ Դա իսկ եթե այդտեղ այդ պահին բան գրակմարիչները ինչ որ մի հատ պատիկակ, եթե եկա գրակմարիչը դա դրած, այդ պահին մտքիդ գալու էր, որ գնայիր գրակմարիչը վերցնել գրակմարիչը։ Դե նայած ոտ ազդարացնելը չի դա։ Որինակ դա դրած, դա էսան չեմ կարող ասեմ այդ պահին ուրիշ բարգայում այդ պահին ինչ գործողությունը կարան, դե հիմա կարամ ասեմ, հա կարի այդ պայն տրոսկ ծերը շատ կնանի, բայց այդ պայն մտքի չի եկել։ Նորից եմ հարցում, եթե այդ պայն նաև ինչ որ մի տեղ մի պատի անկյունում երկու հատ կրակմարիչ կա։ Այդ խառը իրավիճակում քո մտքին լավ է, որ նաև կրակմարիչ վերցնեի, ինչ որ գործողություն էր անում։ Հիմա չգիտեմ այդ խորտ մտքից կզա։ Լավ, չեմ գիտեմ, ես հարցում եմ բառները։ Վիդեոն է լավ, վիդեոն է ավարտենք նոր։ Իսկ եթե այդտեղ այդ պայնը քննարկած պայմաններում, որ արդեն այլում էր ամբողջ միջերից չկա, միջև առաստաղ կրակմարիչը չկա, որ չկա։ Կրակմարիչով հնարավոր համարվում է, որ կրակմարիչը հնարավոր համարվում է։ Չկա, որ թողես է գիզի, ինչ է տպարձնես պարձնես։ Չէ, այդ պայն կրակմարիչով։ Չի։ Չէ, այդ պայն կրակմարիչով արդեն հնարավոր չէ բանալ։ Դե ինչն է պատճառը նրանից։ Դե հրդեհի շատություն է։ Հրդեհի չափ։ Չոնն է բացի։ Սարկսն է։ Հետո լա մուղարի դաստիկին։ Դաստիկը լողացել են։ Դաստիկը հա հետո եկա ճուրան։ Հա կեսը լողացել, կեսը լողացել, կեսը լողացել, լողացել։ Ես նա կարամային ու պաբլիկին եմ տեսել ջուրերը ես լողանալուց բացվելու ջուրը որը է ջուրը դա էլի է հայտից հա էլի է հայտից որը ջուրը հա ես չունեմ իշխան ջուրը ես ամենտես դա 30-40 լիտր չա 30-40 լիտր առնա օտարապես ու թե բաժան բավարար է դողան Դե հիմա վերում լցում ենք, դենենք եթե պակը սդներ, մենք էլ ենք բերում ենք։ Որտեղ ենք լցում ջուրը։ Բոշկա ունենք, այդ դրամը չենք լցում։ Կտրած բոշկա։ Բա բոշկա ինչու է ծախում։ Նա գիպիցերնիկով, գիպիցերնիկ կա, գիպիցերնիկը կցվում ենք մեջ տակնում է։ Տակացույց են ջուրը։ Չէ,
Ինչ։ Ինչի՞ չտափացնում։ Դե չէ ասացի։ Բերել վերջացել էի, չէ՞։ Չէ, լսում եմ։ Լսում եի։ Երբ որ ուզում եք բարելի քաշի դեր մեքենայից, մեքենայից։ Բարելիքը ուզելու ինչքան ժամանակ հետո եք ուզել քաշել։ Զանգից հետո, այսինքն։ Հա։ Զանգել են, ինչ էլ անել։ Հա։ Դե զանգել են, Արսենը ասեց, ես էի չէ։ Ո՞նց է ինչ։ Այդ Հայաթից, Հարավան։ Ինչքան ժամանակ էր պետք, որ այդ բառը քաշել։ Դու ժամանակի ձևով ուտանա։ Կոնկրետ այդ քաշելու գործընթացը, թե այդ ամբողջը։ Դե կոնկրետ քաշելու գործընթացը կարամ մի օրը խոսքի տեղի, կոնկրետ քշելնանք բան, ասենք հենց կողքը դրած մնի։ Հիմա բակի հարևան ժամ բակի շտիլու միջև մեքենայի բակի բարելի քաշելու ինչքան է դեռ։ Քաշելը սկսել է։ Ես սկսել չեմ, հասցրել եմ սկսեմ։ Ձեր պատկերացում եմ, մի քիչ գնահատում եմ, ինչքան է դա։ Դա չգիտեմ։ Երկար ժամանակ չի տևի։ Աշխատ ռոպեն է կարելի, քան է։ Չգիտեմ, ռոպեն է։ Ինչի՞ բա դատարացին քաշել, թե քաշեցին։ Չէ, արդեն այդ է ուզում անեի, այդ վաղ եմ նկատել, գործը։ Այսինքն չեք քաշել, էլի։ Չէ։ Ուզում էի քաշել։ Հիմա եթե մենք նայում ենք բարելի ուզելու հանգամանքի միջև ձեր իշտները, այս կարողանակ սա ասեն շատ ակնում։ Ժամանակը չեմ կարող ասեմ, զանգել է, այդ ինչ եմ անում։ Ամենչափս է, չէ՞ թե ասենք մի քիչ շուտ մի քան դուրս եք եկել։ Չէ, այտենց Արսենը հեռը սանջտեց, ասես տավեք սալեր կային ուզում փեչի համար, ասել է դու մնա ջուր լցրու, ես իշնեմ ու ինչ է։ Դասավորական երևույթ չէ՞ փեչի համար սալեր կանոնը։ Դե հիմնականում հա, սալերով ենք բառը։ Հիմնականում սալերով ենք բառը։ Իսկ պայտանը չէ որ դեղ չէ ինդրում։ Պայտանը չէ։ Հանդը ծարը մարը կարետ են կդրում։ Որնադիր։ Ծարը մարը կարետ են նայք էր տարաստեղից։ Կերանք են կդրում։ Որ են ծարը են ինդրում։ Մեր նայք էրի տարաստեղից։ Գյուրի տարաստեղ է Դա չորացած սարեր է։ Սարեր կրելում է ամբողջ այդան։ Ամուն դիտությալ։ Դե այդանց կոնկրետ ես այդ գործընթաց ինչ համ մասնակցը։ Ինչ գիտեմ ով ասը այդ ունիցանը հարցրը։ Մենք մեր տաղաները ենք ամում։ Մեր տաղաներն էին ամում էլ այդանց կոնկրետ։ Ուրիշտեց վերում էր բարդիկ, կանգրում էր մենք եվորդերը։ Ուրիշտեց չաստից ածուխ ենք բերում։ Չաստից ածուխ ենք բերում։ Ածուխ։ Հրոսյան կամ ածուխ միջեր դեպի եպ էիք բերում։ Կամ եպ էիք բերում։ Դե այս տարի ածուխ տնշենք բարը։ Բարո Այլետ բանը կտրաս պեդերն էլ էլ ծառերի։ Այդ պեդերն ենք վարում էլ էլ էլ։ Երբ ենք ձեր վարած մեքենայով հայտ դրափոխվելա, թե չէ։ Չէ։ Այդ մեքենայով ինչ էիք դրափոխվել։
Իմնա մեքենա վիմնական վարելիք ենք անում բանը տեխնիկաներ ճանապարհ մաքրող։ Ինչ ենք անում։ Ճանապարհ բացող մաքրող տեխնիկաներին վարելիք ենք անում։ Այդ բակեր կարող են դերակատարել։ Չէ, ոչկաներով։ Բակեր էլի ոչկաներով։ Այդ ոչկաների մեջ այդ օրը վարելիք էր, հա։ Չէ, դատարկի։ Այդ օրը չեմ հիշում եկել եթե չէ։ Հա։ Այդ օրը չեմ հիշում եկել եթե չէ։ Բարոդտից մեքենան ինչքան էր։ Ցանցում ասում։ 10 մետր, 10-15 մետր էր։ Բայց չկար դրան որ քամին կարա տանի մեքենան դրել։ Ես ուղղակի չէի ասում, կամ պոտենցիալ բարդակի բարանը։ Չէ, քան չէ կարող գրել։ Ես մտածում եմ, հա։ Առաջին է դուք ասեցի ծեր նախին դրամատանի մեկի հարցերին։ Գրող գորը կամ վարշի ժամանակը դիմեն դասակի ժամանակը դեպի վայր ի՞նչ է դա։ Դա էստես բան չի պատմում, էստես այնա ձեն քաղաքի։ Ի՞նչ է ներկայացրել, որ չա դերում։ Դա էստես քաղաքիքն է ներկայացրել։ Հա՞։ Քաղաքիքն է ներկայացրել։ Օ՜։ Քաղաքը։ Չէ, կոնկրետ ի՞նչ է։ Կոնկրետ է շան ուշում։ Հիշեցում է ժամանակ։ Հարցը դելու է ձեր հիշեցում է կարանում։ Մեջ է ուսի արտադրել։ Ինքը ասել կամքա մենք մորացան։ Բայց դու մեզ կարելան շուտություն կարվեց, է, որ ուզում եք նեկացնելու վազմեք առաջ է, մորացանք ու վերջ։ Չէ, դե իմ հիշեք ասել իրեն Վարինը ինձ կարող ես ասել, այդ դեպքի վայրում որ կենթանի եք մնացել, քան եք են մնացել։ Դեռ մաղի հերթո թվարկի ախնելով։ Ես Ռադիկը։ Դու։ Ես Ռադիկը։ Ռադիկը։ Ցոնը Արտուրը։ Ո՞վ։ Արտուրը։ Արտուրը։ Արսենը։ Արսենը։ Ժիրոն Գարուշը, Լևոնը։ Լևոն։ Ամեն։ Քան եք ու։ Վեց, վեց է։ Վեց է։ Վեց է։ Վեց է։ Վեց է։ Հիմա, այդ մնացած, կենթանի մնացած մարդկանց որևէ մեկը, որևէ մեկի ասած է, կարա՞ն է մեզ ունի, որ նույն տեղում եղած մարդկանց գործողությունները կամ ասելիքները կամ անելիքները չկրկնվեն։ Կարա մի մեկը մի բան տեսած լինի մեկ։ Կարա մեկը մի բան տեսած լինի մեկը մի բան տեսած լինի։ Հա։ Ի կարևոր բան է դինամ։ Որը հարց դրեց դժոխներից մեկը հարցը շատ հետաքրքիր էր կապված ծերծված ամին և ծարպեսի ամեն ինչ էր։ Եվ որ ձեզ դողոր դրունով էին իմ ամենին։ Հավա որ դրունով ամեն իմ ամենին ձեզ, բայց ինչ էր հիմա ասերա բավականի ժամանակ։ Այդ տարեքը, տերեքը, ձերենգերները, ինչի տորշեքան, փորձեին փրկեն իրենց կյանքը։ Կո կարճիքը լորդ է, բավականին խերվածին ես հատոսկում են ամոտ այս հետը տեղը, տեսողությունը տեղը, գրաշը տեղը, ամեն ինչ տեղը։ Հանդարությունը տեղը տեղը։ Հանդարությունը հետ հարցի պատասխանը հիմա բարձատայինուս ասես, ինանանք, ես ինանանք։
Թե ես մտածում եմ, որ ասենք իրենք ասեն գիտակիցներ, ոգի վրա եղած լինի այն ժամանակ, հնարավոր չէ որ չկարողան դուրս գանել, որովհետև դաժե այդ բան մտքով չի անցել, կարող չկարողան իրենք դուրս գան։ Շատ լավ։ Դու լուսամուտի մոտ եք, ճիշտ է։ Լուսամուտի դեպիներ, տեսնում եք ինչ-որ բան։ Չէ։ Ձայներ, լսում էիք, որ փոքրիկներ էին կանչում, փորձում էին դուրս գա, չէին կարողանում, մեկրուսին հեռ չէր տալի, կամ օգնում էր մեկրուսին։ Չէ։ Չէ, ներսը սա։ Ես հետ երկուսի վիճակ։ Չէ, ներսը սա մութ էր, ծուխ էր ներսը։ Ձայներ, չէ, այդ ձայներ մայները չէ։ Չի երբ են ձայները, ընդհանրապես։ Այսինքն ենթադրվում է, որ ընդեր ինչ-որ խարտաշփման վիճակ չի կա, չէ, ձայները լսեն կարող են։ Հա, որտե՞ղ են սկսում կլսեն։ Թեկուզ ոտքերի ձայները բան կլսեն։ Հա՞։ Թեկուզ այդ ոտքերի ձայները բան կլսեն։ Ոտքերի ձայները կարող չլսվի, ճճտոցների բաներից կարող է չլսվի, ոչ վերաբերվա օգուտը կարող չեն ու կամ ուտայված դիներուն հավաքեն դեպի լուսամուտը, դեպի լուսամուտի կողմը չթվածին ավելի շատ, բայց բնականաբար շնչող մարդը գա դեպի լուսամուտը։ Հայկերի համար դիքյանը շարժ չի Այն նույն հեռադրյալ Եղիշե հարցում ռազմատիվ ցուցմունքները նկարագրում են իրական նշելով բաներ ժամանակ առաջված ներդեի բնակարան եւ միաժամանակ նշում է որ անընդհատ եւ ինքը եւ Լևոն Խառազյանը բացակայանել են ուժեղ գոռացել են անձնակազմին այսպես ասած վերկաց որ հրդեհ է տակնա ու տարապելու բայց շատ ուժեղ դուք ձեր կան հետնամասում, այսինքն այդ մեքենաների հատվածում գտնվելու պայմանում, երբ որ իրեն խոսալուց հետո, մինչև հրդեհ նկատել է, որևէ նշեցիք, որ բացառում եք, կլսեք եթե ձայները, այս ձեզ ինչ են ներկայացրել նման բովանդակության ցուցում տալիս։ Այսինքն դուք համակարծիք չեք այդ բովանդակությանը, ըստ ձեզ, այսինքն ինչ Բայց ձայները տված լինեն, ես լսած չլինեմ, բայց հավանականության, որ բարձր ձայնը լինի, եղած լինի, բայց է երևել, աստիճան կարասը։ Հավանականություն ասում եմ, ընդհանրապես որ ամեն դեպքում արդեն ձեր պատասխանն է, որ եթե նման գործողություն կատարված լինի, դուք այդ մասին կլսեիք։ Նա։ Այս բանը հաշվում եմ իշխանությունս է, երկու հարց կապվում բանը։ Իվերջո վարին է, բաշտի հրամանատարի է, բաշտի հրամանատարի դեպքի բայս ժամաներից հետ, որը զխոսակություն ունեց է լեկ եվ անկան։ Չէ, ես չեմ իշտ որ անձամբ ես խոսած ասում եմ։ Մաման իշնասած հասկանալի չի, այսինքը ձեր ընդհանուր ես ինչ որ կարալում է, սաս կարալ որ դու հրդե մարելու մարդկանց օգնելու ուղղությամբ որոշակի գործողություններ եք կատարել, մոտ 20-25 րոպե, կես ժամ։ Հետո հասկացել եք, որ ոչինչ չեք կարողանալ, դրանից հետո զանգահարել եք ու շեշտ ծառայության եւ զորավարի հրամանատարության համալիրի հրամանատարության։ Ճիշտ է, չեմ զանգահարել։ Չեմ ասում անձամբ դուք, ոսկը այդ 5 հոգու մասին։ Դուք ի սկզբանե որոշակի գործողություններ եք կատարել, ինչ որ ճիշտ եք համարել, նոր հասկացել եք, որ որևէ տարբերակ չկա, այլ մարդիկ դուրս չեն գալու ձեր համար չկա, նոր արդեն զանգել եք հրամանատարության եւ շեշտ ծառայություն։ Ճիշտ եմ հասկացել։ Բայց դեպքում արդյոք ձեզ հրահանգավորված չէ, կամ եթե նույնիսկ հրահանգավորված չի, արդյոք ձեր համար պարզ չի, որովհետեւ ծավալի հրդեհ ապրել, անկախ նրանից ձեր զորավարությունը, հարևան տանը, փողոցը, առաջին հերթին դա չեմ ասում ձեռները դնեն ձեր բան, որը գործողություն չանեն։ Պաշտելու առաջին հերթին պետք է զանգահարել քաշի ծառայությունն ու 1111 կամ չգիտեմ, ինչ որ մի ծառայություն։ Պաշտել դա ձեր բան։ Ինչ է դեր գործողությունը կատարել։ Եվ արդյոք է գործողություն չկատարելը
կապված չի եղել ինչ որ բան տաքսնելու հետ։ Այսինքն դուք ինչ որ բան տաքսնելու համար ինքներդ ձեր միջոցներով փորձել եք հարավ ամեն ինչ անել, երբ որ ասել եք որ արդեն բանը բանից անցել այլ որևէ բան հարավ չտաքսել, նոր ուզած չուզած զանգել եք այդ ծառայությանը։ Շահիթ քսիվը չի կարող եղած լինի։ Առաջինը մտածել ենք ոնց կարանք դուրս հանենք էլի անսնատազմին մենք մեր ուժերով ինչով սնկարշեջների մոտիկ կանելու մտքովս մի մտքով մենց այդ պայն կոնկրետ չի անցել չգիտանքի այդ պայն տես չի անցել մտքովս ոտենց զանգերը անելու մտածելու որ եսը տաղաքին կարանք հանենք դետ ումնա ասինք գույքն է թե վարվում է կարևորը խոսքի տաղաքը դուրս գնին Բանյան, ես ես կոնկրետ հարց ունեմ, ներդրեկա կրակմարի չէ։ Հնարավոր է որ դու անել ես ես բանը, դու պատասխանեցիր չէ, հնարավոր չէ, որովհետև դրդերը շատ ավելի մեծ ծավալում։ Ու հետ ասում ես ի սկզբան, հիմա ես հարցը նորից եմ տալիս։ Այ երևի ի սկզբանը ձեր համար պարզ է, որ որևէ բան հնարավոր չի։ Դրդերը չեք կարող մարել, լավ, այն կողքը ճակավանդակաչ, մարդիկ դուրս չեն գալի, Խի միանգամից չզանգեցիք, օգնություն խնդրեիք զորամասից, օգնություն խնդրեիք բրկարար ծառայությունից, հրշեր ծառայությունից, չգիտեմ կողքի ստորաբաժանումներից։ Զանգեցին չի դա կապը։ Այդ բան մտքի չգալու։ Եվ ասում եմ պաշտպան, կարող ինչ որ բան կար հարցնել։ Չէ։ Ինչ պետք է հարցնել։ Ինչ իմանում դուք պետք է ասել։ Չէ, բան չկա հարցնել։ Լավ, ես մեկ հայտարարություն եմ բացահայտել։ Նշված վկայի վերջի ռոբերներին տված հարցերի բովանդակությունից ինձ մոտ որպես ժողովրդի գերազանցող ներկայացուցիչ, որպես մարդ հետևյալ դիրքորոշումն է դրվածվում են առումով, որ քաղաքական դրված ցուցմունքերի ամբողջ բովանդակության նկարագրման համատեքստում ես համենայնդրես հանգում եմ նրա, որ կամ այն իրադարձությունների նկարագրման առումով տեղում չի եղել պատասխանատու դրան, կամ այն նկարագրության համատեքստում քիչ առաջ ներկայացնում է, որ մարդու չի անցել կամ իրեն միջոցներ չեն ձեռնարկել, բայց նա մասին, որ այն հանցավոր ինքնավստահություն են ունեցել սեփական ուժերի հանձնելու և դրա անկառավարության հանգամանք հաստատելուց հետո, որ դինել են, ուրեմն իրենց ընկերներից որևէ մեկը դիտել է համապատասխան, ուրեմն վերադասել կամ զանգահարել ցել, նաև ես հանրային նահանգումների ուշադրություն եմ ուղղում այդ հանգամանքը, ես մի քանի անգամ այդ հանգամանքի մասին խոսել եմ, Հայաստանի Հանրապետության քաղաքականության դիրքում նախատեսված հարթակի մեջ թողնելու հանցակացումով ոչ մնացած որոշ ծառայողների նկատմամբ հանրային քաղաքական հետապնդում հարուցելու հնարավորության հարցը քննարկելու առումով, որովհետև այս վկայների տված ցուցմունքների բովանդակությունից ինձ համար, եթե իրեն ասածները համապատասխանում են իրականությանը, ինձ համար ակնհայտ է, որ իրեն չեն ձեռնարկել համապատասխան քայլեր կացարում գտնվող ազգակազմի ճանապարհներով առումով և ուղղակի վտանգի մեջ փոխելու ենթադրյալ հանցակազմ, որը ենթակա է քաղաքական գնահատական։ Ուստի ես առումով հավիտյալ կրկնում եմ, չի կարող նման ծավալի, նման հրդեհի առաջացման քննարկման և իրողության պայմաններում որևէ բանական մարդու մոտ չառաջանա ակնհարթային մի ցանկություն կամ գործողություն իրականացնելու ուրեմն զգացողություն, որը հրշեց տարօրինակ դիմելու, վերադաս հրամանատարության դիմելու, որևէ գործողություն դիմել։ Հետևաբար վկայի ցուցմունքները ոչ միայն այս առումով արժանավոր չեն, ենթադրաբար նա տեղում չի եղել, բայց եթե նույնիսկ տեղում եղել, ասում է այն ինչը իմ քիչ առաջ ասում է, իրենց գործողությունը ենթական քերեւական գնահատական։ Այսքան շատ սպասում եմ։ Կդրեմ դու կարծում ես, ացել ավարտին, որից եթե միջնորդություն ունենք, ունենք այասնեք որում։
Որո՞նք է խնդիր չէ։ Դեպքից ինչքան ժամանակ առաջ է դու վերջի անգամ էլ է ննջարան։ Ննջարան մեր շամ մոտ է։ Առավոտես ննջարանում, ննջարանից որ տերինը մեր։ Այ, ննջարանը որ եղել ես, որ ժամն է։ Ննջարանում առավոտը որ բախնասել են դուս ենք եկել, ես էլ դրանց էլ ննջարան չեմ։ Բավարարպես 6-ից 7-ի սահմաններում վերկաց։ 7-ի, հա, 7-ի սահմաններում։ Իսկ դեպքից հետո փորձակցության ժամանակ դու մտել ես այդ տարածքի ննջարանում։ Չեմ, ես չեմ կարող։ Ընդհանրապես ընդգրկում չես գնաց։ Դե արդեն ամեն ինչ պատրաստման ժամանակ ու մնաց։ Գնացել ես։ Հա։ Հա։ Էդի մոտավորապես տարած ասես երբա։ Դրա հաջորդ օրը կամ դեպքից մեր մոտավորապես մի օր երկու օր հետո երևի կամ հաջորդ օրը։ Հաջորդ օրը։ Հիմա մեր դեր հարցան դետալի մասին։ Ննջարանը որ ինչև այրվել է։ Այնտեղ պատերը քանդված է լա, ոչ թե ասեմ գաճը, այտենց ասեմ, քանդված դեպեր ունեցել են, որ ասեմ մեկը ճակմա քայլը պատերին։ Չէ, ճակ չէ, ոչ թե ասեմ քանդված պատ, այսպես որ մեր ու իր հետ կարելի է։ Շահեն իան պատմը ես քանդված եմ։ Ոտը զայնը կնա ճակ հազումը։ Կողմից չի փոսքս։ Մերսի կոմս էլ է, այդ Աշան պատի վրա դա շաք է, է քանդված է շաք։ Քանդված է շաք։ Շարալով պատը քանդված է, որ գաշը քանդված է, որ քարեր է, մոդելը ունիզա քարեր։ Չէ, ես բան չի ասում։ Իսկ դեպից հետո դու մտել ես երկու հետո երկու։ Տեսել ես նո՞ւմ։ Ես բանը դու տեսել ես։ Արմը ծաղարդը կրվան էք մենք են տեսեր, իշն ես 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 են նկարդ։ Ընդր պալի վրենք հանդված տեղ։ Աստ կեզ ինչ ես պետք հանդված ինչ ես պետք հանդված ինչ։ Այդ ուղարդով ես որ հանդված է։ Հայնորը պալի ծույց տվեց է, ռատոսով ուղար ծույց տվեց է, այդ կարված ենք էտ հանդելու ժամանակ է ինչ-որ մի բան մնաց էտ մեքենայով կամ տրակտորով ուրալով կփելուց կամ տրակտորով գործանելուց հետո։ Ընդդեմ տրակտորները շատ է։ Ես նշում եմ տրակտորները նույնիսկ ծնծումի պատշգամբի բանը ապակին է դնում։ Շատ տրակտորը պատրոնները որ կնքում են բանները այնպես է դրանը նույնիսկ բարձր բացում չի են։ Լավ, մի հարց ես։ Բայց ինչ որ մի բան կա, որ դու վախենում ես, ինչ որ մի բանից վախում ես։ Չէ։ Բայց նույնիսկ էլ որ բայց ի՞նչն է պատճառը, որ դու այն ժամանակից ասես, այդ ես խոսած իրա հիմնվելով, դու ամեն ինչ ասում ես, բայց այսօր հակառակը չես ասում։ Ի՞նչն է պատճառը, ինչ որ մեկից վախում ես, ինչ որ մեկը քեզ ինչ որ բան ասել։ Չէ, ոչ մի բան, դրանով բանջի կարած ես ինչ խոսում, ինչ խոսում։ Բայց ի՞նչն է պատճառը։ Ինչ գինը ոնց ապնս ասպեն երբ ես մույս բանս ասկաց եմ ուշում ասկաց եմ ուշում ասկաց եմ ասկաց եմ ես սա ասկաց եմ եմ տաս անգամ նույն է որ երկնից ինչ ապրով կարը չոր բան իշտ բանը որ իշի շաս ավորա է որ կարող ազդեցությունա գործում ձեն գրա կամ ինչ որ բանկավում ինչ ծրեցված է վախենալու բանն է ես ես որնա պարտոս են կթարավիս ախիրան մանիշուն է, ընդհակարա, դուք եթե ավելի ճիշտ ուտած է, ես հանգամանդիրում, եթե կա ինչ-որ բան իրականությունը բացա այդ է, ավել լավ կնի, թե ձեր փորձրած ընկերնի ծնողնի եւ ընդհանրապես բոլորի համար եթե ձեր ճիշտ են ասիստը Բականը պատմորը դառնում ճիշտ ցուցում տալու։ Հիմա դա ինչ որ բան է։ Հիմա ես կասկածել եք արդեն դե ձեր հակասությունները այդ ամեն ինչու բոլորի մոտ։ Ես ես գործով դատավոր եմ, շատ կասկածանքեր կա իմ մոտ խուլ մնաց դժողների այն միս մարդկանց մոտ։ Ինչի համար են ես կասկածանքեր։
կարբան թաքցնելու, իրականությունը բացահայտել ես խնդրում եմ ձեզ։ Մարդ եք վերջում։ Թաքցնելու բան չկա, որտե՞ղ կողմ։ Այն ինչ չկա, այն ձեր պատասխանը ինչ պատասխանել եք ինչ-ի դատարանը։ Ձեր պատասխանները անհասկանալի են։ Կարող է հիշում եմ, չեմ հիշում, կծկտուս, որևէ արդյունք կոնկրետ պատասխան չեք տվել միջապես։ Ինչի է դա կապված է։ Կապված է, ասենք է հիշելու հետ։ Չէ, ես զգում եմ, որ բաներ կա, որ դուք այն որ կրկնելու հարց կա, շատ լավ հիշում եմ, կրկնում եք իրար հետևից այդ նույն բաներ, այդ ո՞նց է ստացվում։ Որտեղ նոր ա հիմա այսքան է ժամանակը արված ու այսքան բազմաթիվ արդեն երրորդ թե չորրորդ դատական միստա ձեզ են հարցակրում։ Չկա այն բանի ձեր հիշողությունը չթարմացավ, այն բաներ չկա, որ ինչ կա։ Հա, այսքան ասում եմ։ Հանգամանք է։ Չէ, ինչ կա, ինչ հիշում եմ, ոչ թե այս կամ ասում եմ։ Դա է դա, որ դա հիշեցի։ Լավ։ Աբաժան դարձան մետրովոցով կարավորնակություն նախատրնական ծուրկի ապարատան է կարված, կանի որ ինգերանական կան նախատրնական ծուրկում դրվատներ, որոնք ակասում են հրկայի տված նախատրնական ծուրկին, և դրանք ենքանով են էրական, որ այդ ակասություն են իմաս, որ ուջանության, առասություն եմ կտվում դրանք դարպարակելու, որսկ մասնարապես հրդեի հայտնաբերման, կարցարանում զինձարավորների գործողությունների, և առասարակ կրդարակնաբերուց հետո այդ գործողությունն են վերաբերվում։ Եվ կարծիքի են եմ դիտորդում եմ, որ դա ապաստություն է եղանա և անհրաժեշտ է ապաստության դաբարատին ապաստությունների։ Ոչ, ոսքը մենակ 2023 թվականի հունվարի 19 դրված հիմնական ծուտարեցությունների ազին։ Բարի։ Ինչ կարծիք եք օպերատիվության վերաբերյալ։ Ապաշան դարձնում ես նան ունեմ նախագրողին նշված միջնորդության առումով, պետքն է, որ այնուհետև վեր նշված ցուցմունքում միջդատական փուլի վերադարձության տասնում տված ցուցմունքների միջև արդեն մասնավորապես ժամանելի առումով նաև հանրային նախագահի կոմիս ուրեմն զգացված հանգամանքի վերաբերյալ էս որ կողը պաշտպանական հասարակությունները, հասարակապես ակրտությունները կանոն են հետևյալում, թե 1983-ից հատվածը սկզբնական փուլի ինչ վերաբերվում է ներկայի, որ այս ժամանակ ապտան ներշակությանը գտնում էր աշխող վիճակում և տան միասենյակում դիմում էր հեռուստացույց, համաձայնագիր Ռադիկ Մատևոսյանը ավելի որ հերթապան էր, նույնպես արդյունք էր տրիս դուրս զբաղվում տնակում, որը ծառայել որպես պարոն ծրությունը հեռախոսով իսկ այդ ժամանակավորը պանել օպերացիան տանիստուց իրականացնում էր դիտորդի պարտականություններ, հաջորդ օրը արդեն ամը 0040-ի սահմաններում և երբ ես և Արսեն են դեպքում ենք ապրում մոտ և ջուր էինք լսում, ինձ մեջ հարուսական զանգած Լևոն Ղարացյանը, քանի որ ես զբաղված էի ջուր լսելով զանգում պատասխանեց Արսենի և ինձ հայտնեց, որ կապիտան և շարժականը բարանի համար վարելիք է ուզում, ես ասացի, որ հեսա կգնամ և կտամ, այդ պահին ես գնացի դեպի մեքենաները, իմ մեքենայի թափքից վերցեցի ռետինե խողովակը, որպեսզի սալարկա լսնեմ, և մինչև ես սալարկայի լսնում, հանկարծ մեր տեղակայման վայրից լսեցի դռաների ձայնը, հստակ չէի կողնորոշում ում ձայնը, սակայն կամ Հակոբյանին էր, կամ դռաներից Ռադիկին և Լևոնի ձայնն էր, քանի որ միայն ենթին արդյունք նրա գորում է տվեքել է բաժակը։ Անմիջապես այդ լսելուց հետո ես և Արսենը վազեցինք տան մոտ, մոտենալով տեսանք, որ տանը հրդեհ է բռնկվել, իսկ տան ներսից արևածներով դուրս էին գալիս կապիտան Հակոբյանը և Ղարաձյանը, իսկ Ռադիկը երկաթաձողի միջոցով փորձում ընդհանրացնելու պատանի ճաղավարտակը ծռել ու լայնացնել, որպեսզի տղաները պատանով կարողանան դուրս գալ, դեռով նրանք չէին կարող դուրս գալ, քանի որ տան նախամուտքում հյուրասենյակում, որտեղ տեղադրված էր վարանը, զինանորություն և ննջասենյակում բռնվել էր ուժեղտեղ, իսկ տղաներից մի մասը ներսից էր փորձում պատանները բացել։ Այդ ժամանակ սկսեցին օգնել Ռադիկին, իսկ Արսենը բազելով գնաց մեքենաների միջոցակարգային միջոցներ բերելու, այդ ժամանակ որոշակի կարողացան գայնացնել ժառանգնակը, որից հետո մեր ձեռքերը մտցրեցին դեպի ներս տեղանային դուրս բերելու համար,
Առաջինը մեր ձեռքը բռնեց Գարու Սարգսյանը, ում դուրս քաշեցին, որից հետո Ժիրաժ Սահակյանը, ում կրկին դուրս բերեցին։ Նրանից հետո մտածել է Դավիթ Սարգսյանը, ում փորձեցին կրկին դուրս քաշել, սակայն քաշեց դիտարկումը փորձեց ձեր ընկա պատանդուի տան, որից հետո էլ որևէ մեկի ձեռքը չեն կարողացել բռնել, իսկ հետները երթուղը ավելի ու ավելի է քանձանում։ Այդ ամենից հետո Սահակյանի ընթացքում հրդեհ է տարածվեցի ողջ տանով մեկ և տունը այդունը այլվում էր։ Ծխի ու այրվածքի հետևանքով տղաները ներսից էլ ծայներ չէին տալիս։ Հասկացանք, որ այլ միջոցներ չեն կարող դուրս բերել նրանց։ Այդ ժամանակ վարչության համակարգապետան Գոր Մարկանի բջան հեռախոսով ինձ Մարկանի բջան ասում, իսկ կարկատես մեքենայով արված էր պատին, այն վրսելու նպատակով անմիջապես վազել են մոտ 20 մետր հեռու կայանքներված հիմա ինձ ամրակրված ուրալ մարդի շիշ 63-95 շիշեր զինարանշի ավտոմեքենան, այն գործի կցել է մեքենան մի քանի անգամ արագության տակ արված էր այդ ննջասենյակի պատին, որպեսզի այն փուրգա և տղաներին հանի։ Այդ ժամանակ, երբ երկու անգամ արդեն արվածել էի, պատի վրա անցկացվեց, սակայն երկրորդ անգամ չկարողաց արվածել, քանի որ տանիքը կախվեց մի կողմի վրա և փակեց բացված անցքը, իսկ եթե էլ արվածի, այն փուրգը գար։ Նշեմ, որ հրդեհից անմիջապես հետո այդ մասին, որքանով որ իշնը Ռադիկը զանգել էր հրշեց ծառայություն, որից հետո վերադաս հրամանատարությանը վարչ ժամանատար Գոր Մարկարյանին, ովքեր օպեներ անց ժամանեցին դեպքի վայր փորձին օգնություն ցույց տալ, սակայն արդեն ամեն բան ուշ էր հրդեհի և ծխի, ինչպես գրված է այդ հետևանքով, տղաների տեղակատարները թվարկված են տարբերակցությունը պահացել են, իսկ հազարակիցներ Գարուշ Խաչատրյանը, Լևոն Ղարաձյանը, Ժիրայրը և Կապտեն Հակոբյանը տարբեր ճանաչումներ տեղափոխել են Գարուշ Մարսի կարևոր հոսպիտալ։ Հակասությունը ըստ էության պատվաշան դատան, նորից վերադառնալով ընթերցված ըստ տեքստին, կանոնը դրանում նորից ուշադրություն ժամի է, որ ի սկզբանե դատարկության ընթացքում ՎԿ-ն անչափ նշեց, որ տեսել է հրդեհի ոցը և մոտեցել, այնինչ նշում է, որ լսել է ձայներ և ձայների վրա է մոտեցել, տանը նկատել է շարժ, որը որոշ ժամանակ անց արդեն Գարու Սարգսյանին և Ժիրայ Սահակյանին դուրս բերելուց հետո դադարել է այդ շարժը և ձայները նաև ներսում գտնվող կազմի դադարել են, և նաև նշեց, որ մոտեցել են արդեն իսկ Արսենի հետ, ան փորձել են օգնություն ցուցաբերել, այսինքն ստացվում է այնպես, որ Արսենը արդեն իսկ դասել է դեպքի վրա։ Հակասությունները ըստ էության այսքանն էին պատվաշան դատան, որ ըստ էության նախաքննական ուսումնարանում ՎԿ-ն չէր հայտնել բուն հրդեհի անմիջապես նախորդող ժամանակ հատվածում վերաբերյալ Երիշե Հակոբյանի հետ խոսակցություն ունենալու մասին, որը դատարկության ընթացքում իր ցուցմունքով հայտնեց Երիշե Հակոբյանը։ Այն հանգամանքը, որ ձայն է տվել, թե ով է մեքենայի հետնամասում և ինքը պատասխանել է, որ ես եմ Դարը, ասում չէ։ Պատվաշան դատարանի հանգամանք էր կա, որ հանդեսվեց, հակայություն կա ևս մեր պահով, դատարկանության ընթացքում ՎԿ-ն նշեց, որ երբ որ մոտեցել է կացարանին, տեսել է Երիշե դուրս գալուց, մինչդեռ ցուցմունքում նման բան չէ։ Դա բերեք այդ հարց կուղել, ոչ դատարկությունները հասկացան, ուրեմն միշտ այդ դատարկությունը այդ դատարկությունների վերաբերյալ հարցեր հարցեր հիշեցնել է, ուրեմն արգին ԲԿ-ը։ Ես դες նորից զուշացնում եմ հավասարանում եմ, որ դու ցուցմունք տալու համար նախազգուշացնում ես։ Պարզ է ձեզ հասկանալի, միաժամանակ ձեզ առաջարկում եմ հորդորում եմ, պատասխանել եմ հնչեցնել կոնկրետ, այդ ձեր վերացական պատասխաններն ու վերջացած։ Պարզ է հասկանալի, հարցերին կոնկրետ պատասխաններ տալի։ Հիմա խնդրեմ, հարցերը հնչեցրել, նարգել է անային միաժամանակ, հակասությունների վերաբերյալ, ինչ է հարցերը։ Բնականաբար ուսումնուկը նախ առաջինը նշեմ այս հարցակնության ընթացքում, ու շատ էլ եք ձեր միտքը, ինչ-որ մեկը ձեր փոխարեն կամ պարտադիր է ձեզ ու ինչ բան դրեք, թե գրել եք է ինչ դուք եք տեսել, ինչ նա հանդես եք եղել և ձեր վերլուծությունները նախատեսված ձեր ուսումնուկի թե ոչ։ Բարար բարկավ ես ուրիշ ձև ասացել եմ գրական ասում գրեմ։ Ես մտքի մասին եմ։ Այդ տեսեք նշեցի, որ եվ դիտել եք, որ լսել եք, որ ուսանկացել եք քաշել, մեր ժամանակ արդեն ծաներ եք լսել։ Ստեղ նշում էի, որ մի քանի անգամ եք նշել, որ
քրակի փոսի լույսն եք տեսել ու գնացել եք անգուսան։ Ինչ ասիք այս ակտիվության մասին։ Դա ձայները գնալուց հետո ես հիշում լսելի այդ բան, ասեմ, այդ ձայները ես երկու տարի անցել է, չէի հիշում, ասեմ, ձայներից եմ գնացել, բայց այդ պատկերը մաշկի դեմն էլ, այդ բողոքի պատկերը, որ ասեմ գնացել եմ։ Իսկ ձայներն է, Արսենի հետ ուղեսով չիքանց միտք եմ ասել, որ ես Արսենը գնացել ենք, այդպես չեմ առանձնացրել էլի, որ Արսենը հետո էր եկել։ Հենց գլոբալ ոչի միտքը ասել եմ, որ ես Արսենը հետո գնացել եմ։ Լավ, ես համատեքստում կասեք, Արսենը ինչքան ուշադրությամբ հետո մոտեցել տան։ Արսենը գործողությունների ընթացքում արդեն եկել մոտեցել տան։ Այդ ճաղավանդակներ, այդ ճարտելու գործընթացի ժամանակ։ Լավ, ստեղ նաև, ինչպես լսեցիք, ես ընդգծեցի, որ նշում եք դեհի բնակման բանը, որ նախասրահն էր այդվում հյուրասենյակը, որտեղ տեղակայված էր բարարանը, բռնվել էր ուժեղը դե, իսկ հանդի մի մասն է ներսից էր փորձու պատանելը բացել։ Այս հանգամանքի մասին դուք չնշեցի, ասեմ ավելի, այն հարցերի ներկայանացած ստեղաների ինչ որ նշեցի, որ ոչինչ չեք նկատել, այնիշ ձեր նախաքննական ցուցմունքում նշել եք ստեղ գործողություն։ Այո, օրինակ, ով էր փորձում պատանը բացել, ովքեր էին, ինչ էին գործում, ինչ էին անում, ինչ գործողություն էին կարուշն ու ժիրոն փորձած լինի, ես չեմ նկատել դա։ Ոստեղ նշել եք, որ նկատել եք դրաման մասին։ Դա կարուշ ու ժիրոյի գործողությունները բացել եք, ես դինեմ, դա չեմ հիշում։ Լսեք, նշել եք, որ ներսից փորձում էին պատուհանները բացել, այն որ պատուհանները էին փորձում բացել, օգնակի օրինակ։ Դա դեպի կոմը ո՞ բացում էր պատուհանը։ Չէ, պատուհանները չենքը մի պատուհան չի բացել, որ պատուհանները էին փորձում բացել։ Դա Էդյանին էր։ Որ մենք հիմնականը հասկանում ենք։ Մոտքիս որ կանգնում ենք այդ Աչյանին։ Մեկ պատուհան ենք ամենը։ Բա այստեղ ինչ էիք օգնակի օրնշել։ Չգիտեմ։ Այդտենց խաոսակցականը մեջ ասելն է, այդտենց է դուրս եկել։ Այսինքն ընդամենը մեկ պատուհանի մոտ է շարժ նկատել։ Այսինքն հիմա վերահաստատում ենք այն հանգամանքը, որ ներսում շարժ նկատել եք։ Գարուշի ու բանի էլի, ուրիշ շարժ եթե լիներ։ Այսինքն էլի կոմոդիկան էին ու ինչ միրել, ինչ միրել։ Իսկ ստեղ նշեցի նաև, ընթերցեցի, որ Արսենը բերել է գրակմարիչը և փորձել է ուշեք գործողության։ Դրանք էլ մենք խնդրում եմ մանրամասնեք ընթերցված ձեր նախաքննական ցուցմունքի համատեքստում եք գործողությունը ինչպիսին է եղել։ Որտեղ է օգտագործել այդ գրակմարիչը։ Գնացել է մեքենայից վերցրել եկել է մուտքի մոտից ուղղել բան փորձում քչել։ Այո, օրինակ, որ ասում եք ներսից տեղակայություն։ Ում ձայնին ինք մասնավորում սկսել։ Այդ կարուշի ու ժիրոյի ձայները լսած կլինում են։ Չէ, տեսեք, դուք նշում եք, որ կարուշին անեցիք, ժիրային անեցիք, անհետևորդել է տեժացավ և ծխի ու այրվածքի հետևանքով տղաները ներսից հետ ձայներ չէին տալիս։ Դա մինչև այդ արդեն կարուշին դուրս է եկել։ Դա ներսից ովքեր էին ձայն տալի, որ հետ ձայներ չէին տալիս։ Շարժ են չէի։ Դե կարուշից շիրոյից հետո դավոյի շարժն ենք։ Այսինքն դուք նորից դավանում նշում եք, որ այլ զինծառայողների շարժ չեք նկատել ներսում։ Դե կարուշի ժիրոյի շարժն ենք, դե դավոյի շարժը էլի, մունք էլ կոնգրը չէր էր էլ ինչ կատելում։ Լավ, իսկ ձայները մենակ ում ձայներ ենք լսել։ Դե ձայները ըստ դասից բանից խառը տվեցին բան, որ գողում էին։ Ներսի մասին։ Ահա, ներսից։ Իսկ չեք հիշում ձայներ ենք լսել, թե չեք հիշում ձայներ լսել եք, թե չէ եք ընդգրկում։ Չէ, չեմ հիշում ձայներ լսել ենք։ Ստեղ նսել եք, նշել եք, որ լսում եք, հիմա նշում եք, որ չեք հիշում, ինչպես կը բացատրեք այդ արկածությունը։ Դե որ երկար ժամանակ անցել է, դրա հետ կապված է։ Անկեղծ ինքը այնպիսի իրավիճակ չի, որ մի տարուց կամ երկու տարուց կամ 20 տարուց մոռանալու է նաև այս հանգամանքը։
ըստ իսկ թվում եմ ճանդրամանական ձեր պատասխանը։ Դրամատիկությունը նախին դառնա, որ ես կերպելով հանդես նշել եմ։ Ինչ շարժիք նկատել բամ եւ ինչ ճան ցաների լսեցեք։ Այդ կարուշի ջուրը շարժն է, այլ դավը ել։ Լավ, իսկ ինչ կասեք այն հանգամանքին, որ ես ձեր նախատեսական ցուցում եւ դրանից հետո նաեւ ես Արցախին նվեր եք մի քանի անգամ, ուժեք նշել են հանգամանքը, որ երբ շրանգը վերցրել եք Ռետինե Պողվակը վերցրել եք Ուրալի բեռնախցիկից, ձեզ ծանրատվել եւ Եղիշե Հակոբյանը։ Այդ հանգամանքի մասին ինչու չեք նշել ձեր նախատեսական ցուցում։ Այդ հանգամանքն է ցած, որ ձայնը տվես։ Ես ինքն ոնց որ չէր տպավորվում, այն չէս մտածեցի։ Ասենք ձայնը տվել, ոգո տենց ինչ-որ բանին տող չտար, ինչ ասում։ Այդ ես եկ այդ հանգամանքը ձեր մեջ չէր տպավորվել, որ հիշեցիք դատակնության ընթացքում, իսկ այն նախորդով ասած արդյոք նշում եք, որ երկար ժամանակ անցել, դրանք չեմ կարող հիշեմ։ Դա ոնց կբացատրեք։ Ձայն տված է, որ լսել եք, որ շնանքը վերցնելու զները դեռ չկա, բան չկա, երիշտ հարցելով ովա, այդ հիշում եք, բայց որ ընդներս մարդիկ գոռում են, հրդեհի ժամանակ հետ չեք հիշում, ոնց որ կարևորությունը դա տարել է, ոնց ա դա ստացվում, երբ հիշեցիք երիշտ ասացել ասոցիացի։ Դենցատ երիշտ ասացը ինչա ուշ եմ հետո հիշելի, այդ հակականչական ժամանակ, նախաքննության ժամանակ, էլի ելելա, որ չեմ նշել, հագին այդ եմ տես բանարը, ամեն իսկ գոր մարկանել, որ խոսել եք ձայնը, դու պետք են ձանգել ձեզ խոսել։ Նա։ Դու պետք զանգել։ Նա։ Դուք, որ գնացել եք ջուր լցնելու, ձեր ռակուսը մնացել է Արսենի մոտ, չէ՞։ Ինչ ասացա։ Ինչո՞ւ եք զանգել։ Պետք է ասում դա, պետք է խոսքերը։ Ես ուղի նշան դեշտ է, ուղակի ես իմ ազրոն ձեր պատասխանես։ Դե զանգել է։ Դա այդ ժամանակ արդեն Արսենը եկացած էր, որ գորել խոսեց մեզ։ Այն նշեցիք, որ չեք հիշում տղաների ձայները լսելու հանգամանքները, դա ինչով է պայմանավորված, որ չեք հիշում։ Ժամանակով Դե ժամանակն է, հա, դե տղակին ժամանակ անցել է վրան։ Ցուցում տալու ժամանակ 19/01/2023 թվականին։ Ձեր հիշողությունը թարմ է եղել, այսինքն վարչական ֆորմալի կողմից նախազգուշացված լինելով ցուցում տալու համար նախատեսած քրեական պատասխանատվության մասին։ Արդյոք ճշմարիտ ցուցում եք տվել այդ ձայների հետ կապված, թե չէ։ Ձեր կարծիքով ցուցում կտայի դրա հետ կապված։ Դե եթե այդ առաջորդը դանդ համասը, ոման դանդ է։ Իսկ ոնց է ստացվում, որ մի շարք հանգամանքները վերհիշում եք, կատարում եք, ապրացեցիք, բայց հենց կոնկրետ առարկայական որոշակի հանգամանքներ են ձեր հիշողությունը ցույց մնացել։ Ինչ կարելի է դեպքը նկարելու նաեջ ու կարելի է բացող կարգամանքի դեպքը։ Դա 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 Այս գողենը քիչարս դատախազը հիապարակեց ձեր նախատինական ծուստունքը, որում այդ ծուստունքը դուք տվել եք հենց տետքի օրը, այդ 2023 թվականի հունվարի 11-ին։ Ենթադրաբար այդ տողա ձեր համանությունը, հիշողությունը, ձեր տետքի նկարագրության վերաբերյալ շատ կոնկրետ է։ Հիմա այդ ծուստունքում դուք նշում եք, որ 23:00-ի սահմաներում դուք եւ Արսենը դուրս եք եկել, գնացել եք ջեր։ Բայց դատարանում ասում էի 23:00-ի սահմաներում։ Իսկ Արսենը ձեզանից առաջ որ ցուցմունք ա տվել։ Կոնկրետ էլի ժամը նշել է 23:10-ի սահմաներում։ Հիմա եղբայր, կոնկրետ խնդրում եմ, ի վերջո
որտեղ դրան տարբեր ժամանակահատվածներ են, այդ ռոպեները շատ ճակատագրական նշանակություն ունի։ Հիմա դու ի վերջո 23-ին եք գնացել ջուր բերելու, 23-ից 10-ին եք գնացել ջուր բերելու, թե 23-ից 30-ին եք գնացել ջուր բերելու։ Ո՞րն է ճիշտը։ Դիչ համ կարա կոնկրետեր արդեն բալիստը մենք մանապան ժամանակի ասում, թե արսեն նա ճիշտ ասում։ Դե հիմա ժամային արդմով ես էտ ժամային դենց հիշողությունը չունը, որ կարա բան։ Լավ սեր ձևակերպել, հավանականությունը որ ժամին է մոտիկ, դուք հավանաբար որ ժամին եք գնացել։ Դե ես կարամ ասում եմ, սահմաններում դες تنس կոնկրետ չեմ կարող ասեմ, էլի քոսքը 11-ից 10-ին գնաց, եթե 11-ը։ Լավ, դու ձեր ծուսնուկը քիչ առաջ որ դատախազը հրապարակես, նշել է որ 00:40 րոպեին ձեզ զանգել է Ռադիկը, ասել է որ Եղիշեն Լևոն։ Հա, ներողություն, Լևոնն է զանգել ձեզ եւ ասել է որ Եղիշեն Վարն Նիկոլսը, ճիշտ է, չնայած գործի նյութերով հիմնավորված է, որ ոչ թե զանգարելած է 00:40-ին, այլ 00:45-ին։ Այսինքն դա անհետքելի փաստ է, որ ձեզ Լևոնի կողմից զանգ եկել է 00:45-ին։ Հիմա եթե դու ժամային առումով շփոթվում ես, այդ 45 րոպեից հետո դու մոտավորապես որ ժամին ես գնացել մեքենայից այդ բենզին կամ դիզվարելի քաշելու հողովակ։ Հետի որ զանգել էր, գնացել եմ էլի դենց կոնկրետ ժողովրդներով բաղմով չեմ կարող ասեմ, ժամային հիշողություն լավշե լավ չի, չեմ կարող եմ ժամային հիշողություն բան կամ դենց մոնտավոր ասեմ, որովհետև մոնտավոր ասենքը հիմնվել դրա վրա, դրա համար չեմ կարող մոնտավոր ասեմ։ Դու ասա մոտարապես ինչ հիշում ես, ես չեմ հիմնվում քո ասած, դու ասա ընդամենը քո ճշմարտությունն է, ճշմարտությունը, որն է։ Մոտավոր ամենաշատը կարա 10 րոպե։ Այսինքն դու քո զանգ ստանալուց հետո դու 10 րոպե դեռևս գտնվել ես ջրի մոտ։ Չէ։ Բայց ուր էի գտնվում։ Չէ, զանգելա գնացել եմ արդեն, էլի։ Այդ ժամանակ Արսենը Արսենը ասաց ալերգա են ուզում քեզի համար։ Սի հա, գիշն եմ ասա ես ու մնա ժուղլից ու գնացել եմ։ Ու հենց նույն վարկյանին գնացել ես։ Այսինքն երբ որ քեզ Լևոնը զանգում էր 00:45-ին, ասում էր, որ կապիտան Հակոբյանը դիզվարելի կազում, այդ ժամանակ կրակ չկար, չէ՞, կամ չէր կարա լիներ, չէ՞։ Չէ, կրակ չկար։ Տրամաբանական է, չէ՞, եթե ձեզ մեկը զանգում ասում է, որ դիզվարելի կա պետք կամ բենզին է պետք փեջը վարելու համար, հետաբար այդ կրակը այդ հատել չէր կարա լիներ, չէ՞, այսինքն ֆիքս է 00:45-ին այդ կացրանը հետը բռնեկված չի եղել։ Այ հիմա այդ զանգը ստանալուց հետո դուք ինչքան ժամանակ հետո եք եկել ձեր մեքենայից խողովակով բենզին քաշելու համար։ Դե ժամանակը ժամանակ է, ինձ դուրս եկել, այնպես գործողություններն են բանը, օբշենք ինձ երևի 10 րոպե գցել է, 10 րոպե։ Եկար հասել քո ավտոմեքենայի մոտ ու նկատեցիր հրդեհը։ Չէ։ Բա դե դաֆտեմ մոտ հասել եմ, հետո վերել եմ, չլանն եմ ինչս է։ Ահա։ Գնացել եմ ավտոմեքենայի դեմը, որ արդեն քաշեմ, այդ բախտը նկատել։ Այդ ավտոմեքենայի կայանման տեղը այդ ձեր կացարանի մուտքի դիմաց չէր։ Չէ, մուտքի դիմաց չէր։ Բա որտեղ է կայանված ձեր ձեր դեպի ձախքում, էլի։ Այո, մուտքից դեպի ձախ, բայց այդ մեքենայի այդ ձեր մուտքի տեսադաշտից չէր երևում կայանված ավտոմեքենան։ Չէ, մուտքից չէ։ Դեպի ո՞ր կողմ էր կանգնած ձեր ավտոմեքենան։ Ճանապարհի։ Ճանապարհի կողմն է կանգնած ձեր։ Շատ է, որ եկար հասար այդտեղ, երբ որ դու բենզին էիր քաշում, ինչքան ժամ ո՞ր ժամը դա կլինի, եղբայր։ Դե համաձայն 1-ը կամ 1-ը կարող է չլինի։ Այսինքն մեկը, չէ՞, մեկը։ Մեկ մեկի կողմերը, մեկ բառն ամարտրեսը, մեկ մեկով 1-ից 11 թե 1-ից 12 ունեն, չէ՞, հրշեր ծառայություն զան։ Հիմա ձեր ասածների
հովանդակությունից ես գալիս եմ այն հետևության, որ եթե դիցուք ժամը 1-ին հրդեհը բռնկված լինի, 1-ից 10-ը դուք զանգարել կամ ձեր ընկերներից մեկը 10 րոպեում նման ծավալի հրդեհ ըստ քեզ դուք եք ընդեղ եղել, հնարավոր է հրդեհը դες բռնկվել 10 րոպեվա ընթացքում հաստրել այդ մակարդակին։ Հա, ոնց թուրտայսենք հնարավոր է։ Եղիշի ասած մեկ սրճի բաժակ բենզինով հնարավոր է այդ աստիճանի այդ ծավալի հրդեհ բռնկվել 10 րոպեի մեջ, ժամանակակրության մասին է խոսքը։ Դա չգիտեմ ինչի բաժակով է, բայց այդ ծավալի հրդեհը։ Այսինքն դուք ժամը 1-ի կողմերն եք ֆիքսել հրդեհը։ Հա, մոտավոր է ժամանակներն են։ Շատ լավ, հարցեր չունեմ։ Մեկ հարցերը պատմում եմ, ասենք իսկ ժամը քանոր ծուցիկներն է հարաբերված բաժակաբանին ացի դրանց ուղղակի հարաբերակում է, բայց հարցեր է։ Ինչ չվերիշեցիք այդ դեպքում ժամը մեկին Լևոնը ձեզ զանգել է, ի՞նչ է գործել։ Եթե 10-ի պակաս մոտավորապես 10 րոպե հետո դուք եկել եք, երևս ջեր չկար, դուք այդ գործողությունն եք կարողանում կարելիք է կապած նույն այդ ընթացքում Երուսաղեմ հակոբյանն է հարցնում, հաստատում է, որ ներկայի վրա նույն այդ ժամանակահատվածում Լևոնի հետ ի՞նչ է խոսում։ Հա, ձանգը մենը գիտեմ այդ ձանգն է եղել բարելիք ուզելու համար, բայց այն ձանգը ինչ հիշեցի ձանգը։ Հեռախոսս թողել եմ, որ փոքս ապրինես խոշում կպարձան ձանգը եղել ժամը։ Բոլորն են դատան մեկ արձել ես տամ, մենք հնադրանք արձել չում։ Այդ տեսեք նախաթանական սկուչիչ վերաբերվում, որ այդ ես անգամանք ես դեր տարտութենական սկուչիչ նտակում սկյալացիու ինձ է տարտութեց։ Տեսեք դու կարձ տրեցին, ինչու չպործեցին ձեր ընկերները, ու սկալ ու պրտուվել մարդանական կողմքերից։ Դու պատասխանեցի, որ դուք է չեք հասկանում դա ինչպես է ստացվել, որ դիտակից լինեին, որ դրա լինեին դուրս գնային։ Այն մարդ հասկացնանք էլ ինչ նկատում եք ասելով, որ դիտակից լինեին, որ դրա լինեին։ Գիտակից և անգիտակից վիճակները տարբերում չէ՞ իրավիճակը։ Հա։ Բայց ինչ նկատում եք ասելով, որ գիտակից լինեին, որ դրա լինեին, ինչ նկատում եք ասել։ Դե, որ ասենք, որ սովորական քննացը լինեին, ուրիշ կզարթնեին։ Սկզբից գրական մոռացումը։ Կարային դրա դրանց գործը։ Այն նկատառումն ունեք նշելով հանդերձ։ Էդ եք պատկերացնում։ Ինչ կան առած։ Բաց դուք։ Նկարչյան։ Քաղաքի ճարեն։ Հատա քննական ձեռքբերում տարբեր օրերի նշեցիք, որ հրդեհը նկատել ենք ավտոկայանատեղի մոտից։ Համիջապես մնացել ենք դեպի կացարան և տեսել ենք, թե ինչպես է սկզբում։ Լևոնը դուրս գալիս կացարանից, չէ՞, դրա հետևից դուրս է գալիս ուրիշը։ Այդ մասին դուք ձեր նախաքննական ցուցումներում չեք նշել, հիմա որ հրապարակեց հարային մեղադրողը։ Այդ նշել էիք հետևյալ ճիշտ, որ ավտոկայանատեղից լսել եք աղուկի ձայներ իրարանցում, մոտեցել եք կացարանին։ Հիմա խնդրում եմ հստակեցեք, թե ոնց է եղել։ Եվ մոտեցել եք կացարանին, ի՞նչ եք տեսել։ Թնեք բանն է տապավորված իմ մոտ, լուս է, գողցի լուսն է տապավորված, մոտիկացել եմ Եղոն ու Լևոն ու Եղոն հելել են, կարամ ես գլոբալացված ասենք, իսկ Եղոն ու Լևոնը հելել են, իմ ասենք իրար հետը վիստ է իրար հետ, էտի եթե տենց ինչ-որ հանգամանք էտի կապ ունի, կարամ ասեմ, որ դեմուց Եղոնը, Լևոնը դուրս եկել, հետո Եղոն, ես ողքի չգիտե, որ էտի կապ ունի, տենց իրար հետևից ասել, իրար կողքի դուրս գալ, դե հա, Լևոն ու Եղոն են, դեմուս Լևոնն այլ է, Լևտևից էլ Եղոն։ Իսկ ինչքան ժամանակ եք եղել, դու որ գնացել ես ամիջապես դուրս են եկել, թե դու նշեցրիք դատաքննական ցուցումներում, որ նշեցիր բազմությունս, որ տեսել ես իրանք դուրս գալուց, հենց գնացել ես իրանք արդեն դուրս են եկել։ Այդպես է եղել։ Հա, դուրս գալուց եմ տեսել։ Մի հատ ուզում եմ նորից ժամերին անդրադառնալ, որտեղ պարոն Նորիկյանը վերջում որ հարցադրումներ արեց, կարծես թե իրավիճակը խառնվել է։ 24-ից 45 հայտնի զանգից հետո
դու նշում ես, որ առավելագույնը 10 րոպե անց ես դու ռետինե խողովակը վերցրել ու այդ պահին տեսել։ Եթե ընդունեք 10 րոպե անց, ստացվում է 1-ի 5 պակաս ես դու հայտնաբերել։ Բայց պարոն Նորիկյանի հարցադրումների ժամանակ չշոշափվեց Եղիշին հանդիպելու հանգամանքը։ Եթե ընդունենք, որ Եղիշին հանդիպել ես 1-ին 5 պակաս, իսկ հրդեհի մասին ահազանգը արձանագրվել է 1-10, ճիշտ է։ Դմոտը ողրի վան։ Այդ ստացվում է, որ դրանից եթե անմիջապես հետո դու վազել ես դեպի կացարան ու տեսել, որ Եղիշեն դուրս է գալիս ընդերից, նշանակում է, ընդեղ մենք ունենք 15 րոպե ժամանակ, ավելի քիչ քան 22 րոպե, որը ես որպես հաշվարկ ներկայացնում եմ իմ հարցադրումների ժամանակ։ Հիմա իրականում այդ ժամանակը շատ կարևոր է, 22 րոպե ա եղել, 27 րոպե ա եղել, թե 15 րոպե ա եղել։ Դե այդ հստակ ժամանակները կարանք արդեն զանգերով բան ունենք, երբա հրշեջ զանգահարվը, զանգերով պետք է արդեն։ Նորից է միշացնում, ախր հեռավորությունը այնպիսին չի, 50 մետրի մասին է խոսքը։ Հարցահարվում ժամանակը լցնել դատարկությամբ, ախր, իսկ դատարկությունը անորոշություններ է ծնում։ Ես ուզում եմ լույս սփռեմ ես ամեն ինչի վրա։ Հիմա որ մի անգամ հարցը մի անգամ էլ կարող ես քան չես տերնել, որ այն պատասխանը ստանա։ Ես ցանկանում եմ, որպեսզի ակնհայտ դառնա պատվաժան դատարան, որ Գարինակ Մանուչարյանը իր սուտ ցուցմունքներով, կեղծ ցուցմունքներով փորձում է կոչել դերերի զարգացումների իրական հանգամանքները, դրանով չգիտեմ ումա, ում ջրավացին է ջուլեսնում, Լևոն Խառատյանի, Եղիշե Հակոբյանի, թե Ռադիկ Մաթևոսյանի։ Դու մտածի քո մասին, տղա ջան, դու ընդամենը վկայ ես, մտածի, որ հետագայում խնդիրներ չունենաս, իմ ասելիքը դա է։ Հա, մերսի։ Դուք ունի Ներսի տարվաստրում դուրս էին գալի Պապիտան Երաստոքյանը և Լեռ Խառատյանը, իսկ Ռազիկը երկաթյա զորմիջոցով փորձում էր Մենդասենյանի պատվանության հանդարտների ծովեր և լայնացնել, որպեսզի տղաները պատվանով տարվանային դուրս գալ, դրտով նա չեն կարող, քանի որ տան նախամուտքում Իրասենյակում ուտել տեղադրված է բավերը, զինանոցում և Մենդասենյակում բռնակվել ուժեղ հրդեհը, իսկ տղաներից մի մասը ներսից էլ փորձում պատուաները բացել, այդ ժամանակ սկսեցի օգնում Ռազիկին։ Այդ այստեղ մի միտք է կարծում, տղաներից մի մասը ներսից փորձում են բացել պատուհանները, ես ինչ է նկատում, ես ինչ միտք է կարծում։ Դե հետ է ասեց, որ խոսքի մեջ կարող տենց, խոսքի մեջ կարող տենց ասեց, խոսքի մեջ կարող է զխառնում պատուհանները ասեց։ Պատուհանին չի վերաբերում, տղաների մի մասին է, տղաների մի մասին, տղաների մի մասը, կոնկրետ ինչ-որ տղաներություն նկատում էին, այդ մի մասը քանի ուղի կլին է, ինչ կլին է, որքե պարզաման հարցի իմաստը դա չէ, դեր չէ դրան։ Ռադիկը միակ ռեշոտկեն էր այնտեղ հոգում, ասպետ մյուս պատուհանները, այս տպավորությունը, որ դա մյուս պատուհաններին ա վերաբերվում, որ տղաները փորձում էին բացել պատուհանները, ներսից ընդ որ շեշտում եք ներսից, իմ տղաներից մի մասը ներսից էլ փորձում պատուհանները բացել, այսինքն առնվազը տպավորությունը, ոչ թե տպավորությունը, ուղիղ ասում եմ, որ ներսից մարդիկ պայքարում էին բացել պատուհանները, դուք ձեր տեսածն եք վերարտադրում։ Ռադիկն ու բանը, ասենք եթե տենց ուրիշ շարժ լիներ, ուրիշներն էլ դուրս կգային էլի կամ կտենայինք իրենց, ասենքն ինչ շարժ է եղել է, երկու հոգու երեք հոգու շարժ է եղել է, դե չգիտեմ ներսը քանի ու գնել, տենց
շարժման ցողը։ Դա դուրս է դուրս է։ Այդ հաշտացան։ Գարտները փաշապտի մոտ է։ Ինչը նկատում ենք։ Դա ավելի փոքր է։ Դա հետո դավում էլ էր արդեն ոտքի վրա էլի։ Դավում էլ էր ոտքի վրա էլի, դավույի շարժումը կար լցացել։ Դավում էլ ուսանում։ Որտեղ որ դավում ջիվում։ Տարտակնության տասում ասեցիք, որ հստակ պնդեցիք, որ որևէ շարժ չի եղել, որևէ չի փորձել մոտենալ։ Համենակապես դուք չեք ասել մարդկանց, շատ հստակ եք կոնկրետ եք պատասխանել։ Դե շարժը ուրիշ տեղ շարժ չի եղել, դա երկու-երեք հոգու շարժն է եղել։ Ընդհանուր ես ճշմարիտ եմ ասում, դեպի ցավիչապես է դա։ Որը որ հրապարակվեց դատախազների կողմից։ Ես գիտեմ, որ միշտ այս չի տպավորվել։ Ավելի թարմ էր, ավելի տպավորված էիք, ավելի այդպես բան կար, դետալային։ Դե այ եթե այդ առաջին անգամ ասելում, այդ ավելի թարմ հիշողություն այդպես կլինի։ Այդպես էլ նշված։ Հա կռիշից էլի։ Չէ, քիչ մասն չի խոսքը։ Նա ճիշտ է, բայց մենք ուժեղ հարցեր։ Դե դեսին ցուսմուկ տալուց հետո չեմ կարդացել, չգիտեմ։ Իսկ այս արձանագրը պայմ ասած։ Չեմ կարդացել, ցուսմուկը որ մի քանի ժամ անց ա եղել։ Ամսի 15-ին ժամը 13:10 րոպեին։ Հա կարող է։ Հա բան չասի։ Ինչ չասել։ Ասում եք մեկին հա ասում հա բան չասի։ Բայց ակնհայտության մասին ինչ կասեմ, ակնհայտության մասին։ Դե ասում եք ուժեղ է ձեր ընդունել, բայց դեր ցույց է նշեցիք որ ցույց է մեկի մասին չասեցիք, կոնկրետ սենյակ մասին չասեցիք ասած։ Դե հարդե ես ասել եմ որ սենյակ է վերևի հատվածներ այլում։ Նշում ենք ետեդյալ, որ այստան որ իսկ առադահան դրանք։ Նույնով է ժամը 11:30, մեր հարկում իմ մտատում ենք գիշերվա ժամին։ Սաղանել է բոլորը արդեն ժողացել եք պարսիրենի ընջասինյակում քնելու։ Դուք եք բոլորը լողացել եք պարսիրենի, ես ես հարցրում, ասի, այդ օրը քնելուց առաջ ովքեր էին լողացել, ասիք մի քանիս է դեպես ջրով բանում ու լվացվեցին։ Իսկ ես և համատարակի ծարսեր Սողոմոնյան սկսեցին տեղակայման հայտից մոտ 40-60 մետր հեռավորություն տարաններով ջուր գրել և վերցնել բակը։ Երիշեն գտնվում էր Արդունի վիճակում և տան հյուրասենյակում դիտում էր հեռուստացույց։ Այսինքն առնվազն Երիշեն այդքան բոլորի շարժը տեսնես, չէ՞։ Այդ ֆունկո հիմա պատասխանել ձայնով պոլիսին։ Հիմա հարցը հետևյալն է։ Որո՞ն տղաները լողացել էին։ Դե այդ սխառը պետում գալիս էին։ Դե այդ սխառը մտնում բաղում քերնում էին, էլի։ Դուք եք ասում, բոլորը արդեն լողացել պարկին։ Դա նպաստան հավասվել լողացել։ Անգամ նշում եք հրաձիկը որն է ձեր պահին։ Զրծում է լրացով խոհանոցում։ Նշում եք երբ կոնգրես ուրիշ դորդորդում անում։ Լևոն Խարատյանը դուրս եկա դիտորդական պարտականություն է երկ։ Այնպես չի, որ մոտավոր եք նշինում, կոնկրետ եք նշում, առանձնահատուկ կողմի գործունեությունը ամեն։
Եվ նշում եք 0049 ակտիվ կոդ երկու ջրի դեպքում ներաճային հեռուստաբանին զանգի դա չմոռանա դեպի պատիժան է դրել առաջորդը մի քանի ժամ հետո ինչու՞ դու ասում ես ամեն չկա ավելի կոնկրետ եթե հիշել կարդ կոնկրետ ասել կամ սակայսունների վերաբերյալ ձեզ որ զանանդարման հնդյասենյանքի պատվանի ներսից հանույթի մասը ներսից ուղջում է պատվանել բարձեր արդարեկթյանը։ Ոսեք բերիշը միչ է տեսել, միչ է տեսել, միչ գիտել։ Դա այդ է իմեջը զաննա տապավորությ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  համոտի մասն եմ բանիշում։ Եվ դուք ներկա եք ձեր մենակից լա ժամանակ։ Ձայն տվել եք տղեկին, որ հել է պաժարով կամ ինչ-որ անվանական կան չեք։ Հա, տենց անվանական չէ, տենց օբշի, հա, գորացել են։ Հա, գորացել են օբշի։ Ինչ են գորում օբշի։ Տղեկ հել է։ Ձեր բարերով եմ ասում, օբշի գորում են, օբշի ինչ են գորում։ Դա նկատի ունեմ, տենց անվանական ինչ-որ մեկին չենք գողում էլ, եվ օբշիտականային ենք ձեն տալիս։ Գարշտ ու ժիրոն դուրս է կան։ Հիմա մնացածին գոնավանական գիտեի գողքերում են, հիմա տենց անվանով չենք ասում։ Հիմա դատրանում եմ իսի բանել ասիք, որ նախատրության ընթացքում չեք ասել, նաև նշեցիք, որ այն ժամանակ ձեր հիշողությունը ավելի խառն էր, բնականապես վերաբերաբարապես էր կենդանի, բայց հիմա եկա դատարանի մասին այդ ո՞նց է Դե կոնկրետ այդ Երևանի ձայն տալը տեսնում եմ, այնպես ես ինքս բան չէր այդպես մտածում էի դիտեմ ոնց ասեմ, սովորական բան է, այն որ այդքան սենց ասա շմարան է, չգիտեմ մտածում եմ ինչ որ հասկացած որ սովորական բան չէ ու ասեցի դա ես ստելի դրանից հետո մենակ դատարանում չէ ինձ հուսմունքներում ասել եմ Իսկ հիմա այդ ձեր նախաքննական ցուցումը նա իրականության համապատասխանում է դատարանում ցուցումը։ Դե ցուցմունքս թե դեմոսն այնց համասը թարմ հիշողություններ էլի տենց էլի արցալ չի պատասխանում։ Մի քանի անգամ դատարանում պատասխանել եմ դեպքում դուրս։
նախաքննական ցուցումը բոլորը հրապարակեց։ Նախաքննական ցուցումը դա իրականության համապատասխանում, թե այն ինչ որ նախաքննության ընթացքում տվեցիք հայտնեցիք այդ դրույթները։ Դա ինչ-որ հիշելամ, ոնց հիշելամ դատաքննությունում դա ինձ համահայտնել։ Բայց ճիշտ, որ մի ներդրումներն են ավելի ճիշտ։ Դե դա այդ առաջի օրվա թավ հիշողություններով հեռացել։ Իսկ այս դատարանը տվածը։ Դե դա էլ այսպես բաներ կար չէի, այսպես նորմալ չէի հիշում, ոնց հիշում էի, ոնց այսպես մեջ չէ տպավորված էր կամ տպավորված չէ, այնպես էլ դասը։ Չեմ դատարան գրացություն տալ, որևէ փաստաբանի իրավաբանի կամ ինչ-որ պաշտոնատար անձի կամ ուրիշ մեկի հետ կոնտակտ չեմ ասել։ Ոչ։ Հնարավոր է, որ ինչ-որ մեկը ձեզ ուղղակի, այսինքն ուղղված լինի, թե դատարան գրացություն տալ, ինչ հանգամանք է հայտնել։ Չէ, չէ։ Վստահ է դա։ Հա։ Մի տեսակ ինչ տպավորություն է, որ ոնց որ պատրաստված լինեք, էլ էլպիսի տպավորություն եք թողում։ Ինչի՞ց է տպավորություն։ Շատ լավ կարողանում եք մանևրել, ձեր պատասխանները միշտ վերացական են, կոնկրետ պատասխաններ չեք տալիս, շատ դժվար է ձեր պատասխանների ծախեն կարելին, այսինքն ինչ եք ուզում ասել, ինչի՞ց է որ այդպես։ Դե այդպես բանից հայել է։ Ինչի՞։ Ժամանակից։ Լավ, ես էլ հարցեր չունեմ, ունեք էլ հարցեր։ Այդ կարողություն չէ, օգնության հարցը դա սարքի խնդրի իրական մեկ րոպե մնա, որով ես հավանում եմ իրաց, այդ հարցը հանդեսքան որ հարցերը ունեք ամեն դեպքում որպես հանրային մեղադրությունը բնույթ է, այդ հարցը կատարում եմ իհարկե բոլորս է գիտենք որ մեղադրանի կողմից ցուցմունք տալ է դրային իրավունքն պարտականությունը չի, չի կարող որևէ դեպքում պարտադրվել, բայց ամեն նրա դեպքում կա հաշվի առնելով այսօրվա դատական նիստի ընթացքում եւ մեղադրյալ Տիգրան Ղազարյանի ցուցմունքով հայտած հանգամանքները եւ ՎԿ Վարդանակ Մանուչարյանի կողմից հանգամանքները նստեք այդ հանգամանքները եւ ժամանակագրական առումով եւ փաստական հանգամանքների առումով ուղղակիորեն ակնհայտ ուղղակիորեն առաջվում է մեղադրյալ ըստ Եղիշե Հակոբյանի կողմից կառավարված գործողությունների, ծույլ հայտարարության տեսքով, եթե իհարկե պաշտպանական կողմը նպատակահարմար գտնի եւ մեղադրյալը նպատակահարմար գտնի եւ հաշվառնելով որ իրական դատավարության օրենքի հետազոտված ապացույցի վերաբերյալ մեղադրյալի ցուցմունք տալու այսպես ասած հնարավորությունը ներառում է, կարծում եմ այս գործի կարևորությունը նշելությունը հաշվի առնելով ճիշտ ձևակերպման նպատակահարմար դնել, որպես առաջարկ, որ կոնկրետ հանգամանքներում ասով առնվազն, եթե իհարկե ցանկություն ունի մեղադրյալը ցուցմունք տալ, եթե որպես առաջարկություն դառնա առաջարկ ցանկանա ուղղել իրավունքից մեղադրյալը, ապրոպեն դարձավանությունը իհարկե իմ հարցում ցանկություն չունի տալու երիտասարդության, բայց երբեք չի իրաժարվել ու եւ հարցերի պատասխանը զարդաբանում է ցանկություն ձեռք տալու համակարգը սպահին։ Ես ներողություն եմ հարցին առնված լինելու համար։ Ակել պաշտպանող, իհարկե դատա ներողություն եմ խնդրում, ես ինչի այդ առաջարկով հանդես եկա, որտեղ ըստ էության նույն հանգամանքի վերաբերյալ ունենք երկու մեղադրանք, որոնք իրավունք ունեն ցարքացած բանի ցուցմունք տալու եւ ունենք ՎԿ, եւ քանի դեռ ՎԿ-ի հարցակնությունը ավարտված չէ, որտեղ նույնքեր պարտիկական առումով կարելի է ասել, օրինակ մեղադրյալի ցուցմունքով հայտած հանգամանքի կապակցությամբ նրա ցույց հարցադրում ՎԿ-ի դատարը, որտեղ փաստա որ որպես այսպես ասած ապացուցական գործողության տեսակ ըստ էության դատարանն այն յուրահատկությունը, որ միաժամանակ հնարավոր է երեք հոգու հարցակրություն չարգել, որ այսպես ապավել ես հարցումներ ուղղել ուղղերին, զուտ այդ նպատակով է պարտեզան այդ տակտիկական անհրաժեշտության պարունակված իմ առաջարկությունը, բայց հնարավոր է ձեր իհարկե մի քիչ ռետորական է այս հանգամանքների մասին մեղադրյալ Տիգրան Ղազարյանը նախաքննության ընթացքում ցուցում կատարել
նախաքանության ընթացքում եթե չեն սկսում, եթե շահագործյան երբեք չի հրաժարվել ցուցմունք տալուց։ Հիմա պարոն Մարտիրոսյանը շատ իրավացիորեն հարց է բարձրացնում, ասում է, փողերքսն խոսան, դրանք ինչ են ասում։ Ո՞վ է խանգարում, որը ժամանակ առերեսում իրականացվեր մեգադրյալների վկայի միջև եւ նաեւ մեգադրյալների միջև։ Ո՞վ է խանգարում։ Այս հարցը զանգը դառնա դառնա արդեն դատարանից հետ, բայց նկատում եմ, որ հիմա դատականության ֆոնում եք, ես առնդեպում եմ հանդեսական արտադրության դատարանում հետազոտելու։ Իմ հարցը պատրաստական դատարան վկայ։ Այդ արգելի վկա։ Դուք նշեցիք, որ գնում էիք ինչ-որ դաշտերից չորացած ծառեր էիք կտրում, դերում, վառարանը վառել։ Գրական գործող տվյալներ կան, նաև դեպքի վայրի զնուցյան բարելում, որոնդեղ և քարացուխի վառարան է եղել և նաև քարացուխի պաշար է եղել։ Ինչն է խմբ, ու նաև գրական գործող վերելում է, նաև դատաքննության, որ վերադաս հրամանատարությունից որևէ հանձնարարություն չի եղել, որ քարացուխը մի վառեք, փայտ վառեք։ Ինչն է խնդիրը, որ քարացուխը չէիք վառում, փայտ էիք վառում, գնում եք փայտարիտում եք ստեղից ընդրից փայտ էիք վառում։ Ունեիք և քարացուխ և քարացուխի վառարան։ Քարացուխի վառարան, հա, քարացուխը այս տարվանը, չէ, անցած տարի քարացուխ վառել ենք։ Տարի թողեք մի կողմ, դեպքի վայրի զնության վերելով, որտեղ պարկերով քարացուխ կա։ Դա համապատասխանում է իրականությունին, քարացուխի պարկերը դուք ընդեղ տեսել եք։ Քարացուխի պարկերը չեմ հիշում, ընդեղ էլ թե չէ։ Հա, հաջորդ հարցը։ Այս ծուցմունքում նշել եք, որ նաև ստեղ նշեցիք, որ հրդեհը այդ վառարանի սենյակում ատարածվել ու նաև զինանոցի սենյակում։ Այդ զինանոցի սենյակում հրդեհի տարածվելը դու ոնց եք ֆիքսել, որ զինանոցի սենյակում հրդեհը տարածվել։ Զինանոցի սենյակում այդ բաները, որ արդեն պատրում, մատրումները գնքում է։ Այսինքն դուք երբ որ հասակ կրակը բռնելուց վարկյաններ հետո, երբ որ դուք հասակ ընդեղ, արդեն պատրոնները գնքում են, դրանից դուք հասկացաք, որ զինանոցի սենյակում արդեն հատվել։ Այդ դեմի հատվածը, դա դեմի հատվածը, որ գնացի արդեն էլ բան չէր երևում, սա արդեն այդ մուտքից նայում է, այդ մուտքից էլ, ասենք դիմացի դուրն էլ այդ բանին էլ էլի, ձենքերի սենյակին էլ։ Վաղինակ ջան, այդ սենյակից մի մուտքի մի սենյակը մտնում արդեն դեպի զինանոց, մյուս սենյակը մտնում է դեպի ննջարան։ Այն դուք ասում եք, որ զինանոցի սենյակում հրդեհը բռնկվել է, եթե դուք ներս չեք մտել, եթե դուք զինանոցի սենյակում հրդեհը բռնկվել է։ Զինանոցի սենյակում, զինանոց բանի սենյակում, բանի սենյակից հրդեհը բռնկվել է, փեչի վառարանի սենյակից է։ Բայց դուք նշեցիք, որ նաև զինանոցի սենյակում էլ հրդեհը ու տենց տանիքով գնացել տարածվել է։ Զինանոցում դուք ո՞նց եք հրդեհը տեսել, որ ասես միանշանակ պնդում եք, որ նաև ընդեր է միաժամանակ տարածվել։ Դե այդ կարակը, որ ասենք ոչ մի բան չէ, մայրը կարակ էր երևում, տենց Խորոթյանը։ Այսինքն դա ձեր ընդունությունն է։ Դա որ կարակը որտեղ բարձր էր, ասենք սա կարակ էր։ Տենց բանը լեցի որ սա տարածվել է։ Իսկ այդ ժամանակ, երբ որ գնացիք ու այդ հրդեհը տեսաք, այդ նախասրահում որտեղով վառարանը գնացա։ Հետությամբ նաև եթե չեմ սխալվում, ննջասենյակի երկու լուսամուտ է երևում, ճիշտ է։ Այդ լուսամուտներից, երբ որ ներս նայել եք, բնականաբար պետք է նայեք, որովհետև ձեր ընկերները հենց կոնկրետ այդ սենյակում են եղել։ Այդ սենյակները լուսավորված էր, կրակից, կրակի լույսը տեսել եք այդ սենյակը։ Մուտք էր սա, այդ առաստաղի հատվածն է դարձել։ Այսինքն սենյակներից մեկը լուսավոր էր հրդեհի մեջը, մյուս սենյակում մուտք էր։ Ննջասենյակում բան էր, սա ծուխ էր էլի լցված։ Կրակ չէր երևում այդ սենյակում։ Հա, մուտք էր։ Առաստաղից էր բարվում էլի։ Բայց մենք վկաներ ենք ունեցել, որ ցուցանք են տվել, որ դուռը բաց է եղել։ Դրաբար այդ լույսը պետք է ներթափանցել նաև կրակի ննջասենյակ պետք է ներթափանցել այդ լույսը։ Դուք վստահ եք, որ վստահաբար պնդում եք, որ սենյակները մուտքին, այնտեղ կրակի լույս չկա։ Դե դուռը էլ մի լուսամուտի կողմից էր նայում, այնպես լուսամուտի կողմից են կանգնած էր։ Պնդում եք, որ այդ լուսավորություն չկա բանը։ Չէ։ Լուսավորություն չկա, կրակ չկա այդ սենյակում։ Չէ, մենակ ծուխ։ Ծուխը ասես, պատկերացրու։
Իսկ որ պահին քրական մտավ այդ սենյակը, ասենք որ դա ծերտը դինալուց ինչ կան ժամանակ տեսակ, որ արդեն նաև այդ սենյակը լուսավորվեց, սկսեց քրականը։ Դե այդ սենյակը կրիշեսով քրակ էր վառում, այդ օրտակը քարթը չկարացեն վերնեն, այդ մեքենայով ուղին հարվածելուց հետո, այնտեղ որ լրիվ բան էր, էլի լրիվ այլվում էր արդեն։ Աշտից քանի օքիա ողջ մնացա, ես այդրա քանը կտամ նշել։ Շատ ողջ մնացի օրոք։ Քանի գարուշի ուժիրանի չեքի սարդավորի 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 ուժիրանի չեքի Դեմոս ռազիկն ասսը հետո գնացել եմ ես համ օգնել իրար հետ ենք ասել։ Երուսով եկել։ Իսկ ես հաց օրը ճավառնած գոտուն եք դասնելի չէ։ Դե այդ վաղ Լևոն ու բան Լևոնը արդեն գնաց հետ այնս իրան ձների մեջ հետ գցել ավջեր։ Դե կարուշն է էլի այնս լոտեր մոտերներ ինչ որ բանն ենք գնաց։ Արսենը դրանց առաջ Ահմեդ ուշից էլ էր, մնացեցի գործողությունը տշեն հիշում։ Նա այդ ոչ ավագար տերը գոտում է, դե գոտրեր ուտացում դիրը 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 չէ ուտեք գոտում է։ Չէ։ Հիմա դու հանեց գարիշում ինչ ժիրայքն հանցի չէ պատողնից։ Այվ որ ձերծուսունք հերապարակի զատախոսի կողմեից, դու ձերծուսունք նշրեք, որ ինչ է հետ հանեց, է դու նրսի ձայներ կսը։ Գարիշի ժիրայն հանեցի, չարցրեցի, Tenis, weil doch ein Allmann kommt.
Այո, դա չէ բացատրություն, այո, որ չեն հարցրել, իսկ դարուժություն ուժերը չէ՞ դա ինչ է կատարվում ցեղով։ Ինչեւ ինձ դուրս ասել։ Ինչեւ ինձ դուրս ասել, թե ժիրոնացման դեպս մտածում եի դա սարդուսան է կմենա կմենասով դա շարժ չկա, ինձ ինչ որ դա ազել մազել ազել Tuzluğunda çeyre. Tüm hatırlayın, dedim aslında bir dakika gözüyle. Daha az ücretli. Jiyayın hem nişan. Karabuş'un yaşam işini çok var. Hatırlayın, çet işini çok var. Jiyayın ne? Peki, evet, hatırlayın. Es artık burada bu bataran müdürlüğe jamalar, kendi hafakın nişan. Çöre, demin baktı. Burada bataran müdürlüğe. Միա դրո։ Այ գործը նախորդ դատարանի ժամանակ դժոմ ներդրումներ որ ինչ փաստական ներկայացած մեծ հայտարարություն համաձայն որ դատարանի ներձավոր բնակիչներից մեկը հայտարարում է որ ինքն է եկել ճարտարապետից համակարգուշի ուժիրը։ Դուք ասեք որ դուք եք ռադիկալ եւ մյուսներդ միասին։ Ո՞վ է ճշտացում։ Դա ինչ է քնարկել զորավիրեք այդ ժամանակ ասում։ Ես ասում եմ, չէ, հենց չեմ գրավել, բայց այդ փաստապատի մասին արդեն հրապարակվեց, կարդացվեց, այդ փաստաստ դասքանց չեմ տեսել կոնկրետ համար։ Ես չեմ ասում դուք տեսել եք թե չէ, ես ուրիշ արձակ եմ տալիս։ Դա ո՞ն տեսել եմ, այսինքն ես եմ ճիշտ ասում։ Այսինքն դուք եք խոսել այդ մարդկանց։ Տաներին դուք եք անկարոշի դիտել, ոչ այլ անձ։ Ահա հետո ինքը եկել։ Իրանց գաղա չեմ ասում, ով համեց թողնել։ Այն ես ասում եմ։ Բանդում Yemişenleri çile. Հրդեհը հայտնաբերելուց հետո քո համար ակնհայտել, որ Ագնետուշիտ ես Ագնետուշիտ ես ոչ իրան չի կրտի։ Նման բան ասեցիր։ Դրանից հետո ասում ամուսանապես 22 ռոպեկի հաշվարկով, թող լավագույն դեպքում առավելագույն վաղ դեպքում լինի 10 ռոպե։ Եթե շանակում ասեմ, 22-ից 10 ռոպե, դու թողել եք որ իրաց պետք է մեր խորովեն, ու բան չեք արել, կներեք այդ արտահայտության համար։ Չէ կարազանգել, եթե դու նման դիրքորոշում ես բռնում, ուրեմն դու ամենա վերջին մարդ ես, ուրեմն դու թաղցնում ես լուրջ հանցագործություն, մեկ անգամ եվ ես որտորում է մրկիս ծությունք տաս։ Ես ես ինչ ասեցի, մի անգամը տենց անսի, ես ես պատասխանեցի, որ այդ եղաց մարդումը, իմը կարգ շատ բան, առաջարկիք ինչ-որ գործողություններ անում, այդ այն մտքովը սարջկին անցելու դաբաների մոգնում է։ Դատարանում ինձ ցուցում դրել եք, ինչ ցուցում եք դրել։ Ազնիվ եք եղել, ազնիվ ծնողների, դատարանի, այն ինչ որ ձեզ ուղված հարցերին, ազնվորեն ցուցում եք դրել։ Իրականություն է պատմում։ Ինչ հիշել եմ, ինչ այնց մեջը ստապահովել է, դրանք ասեմ։ Շատ լավ, կա մի բան։ Բաները մի որպեսզի առաջ տասնի հիմա, ուսիման քիշի գալի, որ ասեմ, ժամանակ հետ կապված որ այսքան ժամանակ անցա, բայց հիմա ինչ հիշում եմ, աշխատում եմ ցած ասել, ոնց հիշում եմ։ Վահան ջան, կա մի բան, որ կուզենայիր ասեիր, այդ հարցը քեզ չեն տվել, ինքնական կուզենայիր ասել։ Չէ, ինձ հարց չկա, որ չեմ։ Շատ լավ, այդ դեպքում մի քանի հարց ու ավարտեմ։ Արսեն Սողոմոնյանին ճանաչում ես Կոզինյանից եկել։ Այդ օրը ես իշխան գիտեմ, իր հետ չէ՞ դու գնացա ջուր բերելու։
Հիմա ես քո ասածներից պարզ Երևանը հավատամ քեզ, թե որ Արսեն Սողոմոնյանի հետ ի՞նչ հարաբերություններ ես ունեցել։ Ի՞նչ։ Ընկերներ եք եղել։ Հա, մոտիկ ենք եղել, Սարսը դե Խոսք Արսենի մասին, Սարի մասին մի խոսա, խնդրում եմ, ես Արսեն, երբ որ Սարի պետք կլինեմ, ես Արսեն բոլորի մասին կասեմ, արդ մոտիկ եմ դիտ, այդ օր Արսենի հետ քանի ժամ եք եղել։ Դե համարը ծերի օրը։ Ձեր բարերով ասած ծերի օրը Արսենի հետ եք եղել։ Համարը։ Շատ լավ։ Բաղինակ, Արսենը միակ մարդն է այս ամբողջ քրեական գործի շրջանակներում միակ մարդն է, որի արյան միջից հայտնաբերվել է թմրանյութը։ Ուրեմն դու ի՞նչ գիտես թմրանյութի մասին։ Արսենը ինքը հետաքրքրել է ձեր դուք, Արսենը ես ի՞նչ թմրանյութը ծախի է, դերդ ես։ Արսենը ի՞նչ կարգով օգտագործել, ի՞նչ կարգով չի օգտագործել։ Հիմա ես ուզում եմ քեզ հավատալ, եղբայր, եթե դուք ամբողջովին միասին եք եղել։ Թմրանյութ չի օգտագործել ուստես նամասին։ Ի՞նչ։ Օգտագործելուց ես Արսեն ինչ եմ տեսել։ Իսկ իմացել եք, որ նրա արյան միջից թմրանյութ հայտնաբերվել։ Դա ինքը օգոստոսի ժամանակ է տենց օգտագործել։ Հա, դուք այդ ժամանակից իմացես։ Հա, ինքն ատես ասել, ինքը ինչ ասել։ Դե, որ տենց լան են հայտնաբերել, են հետ Հանրանի տողտը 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 տողտը։ Բարը դու ես հանրամանքի հետ կապատ ասելու բար ունես, թե չունես։ Այդ օրը դուք անցած դատական լիստին դու իմ հարցերին պատասխանեցի։ Դուք այդ օրը ի՞նչ եք ասել։ Անձամբ դուք ու Արսեն ի՞նչ եք գերել։ Ժամանցից հինգի բանի կոմները անդից բանը սաղը չասնը, դպիս ողջի ես ողջի սրաց ենք երեր, հետո եք էլ ենք ես տարշրում երեր, ես մինացի տարշրում, ես ողջ մողջը ես է չեի սիլուզ են շտարշրում երեր։ Իս դեղը հա որև է, սող, խմիշ, ալկոհոլային խմիշ։ Չէ, որին չէ, ես դեղմից չի երեր։ Ավարտենք հրդայի հարցակերությունը, դրան ձեզ առաջարկում եմ նաև էտ հանգամանքներ կամ որոնց մասին դատարանում չասեցի, հետագայում կե հիշեք կամ ուզենա ու հայտներ եք բերեկությունները, կարող եք և գրավոտ ավարտենք։